Բարի երեկո, բարի առավոտ, ենթադրում եմ, որ Լիաննա մոտ առավոտ է, հա, Լիաննա ջան, Լիաննան այլ երկրից է մեզ միացել, այո, այո, բարի գալուստ մեր հերթական հանդիպում, ժողովուրդ, Էդու Արմենիայի հերթական հանդիպումը, որը նվիրված է մի արդիական թեմայի, ներառական կրթությանը. Ներառական կրթությունը ցավոք սրտի Հայաստանում մի քիչ սխալ ընկալում ունեցող բնագավառներից մեկն է կրթության։ Պետք է ասեմ, որ բավականին արագ ու դինամիկ զարգացող ինքը բնագավառը համաշխարհային կրթական այլ բնագավառներում, հա, գիտության ճյուղերի մեջ։ Սակայն հայրականության մեջ մեր փոքրիկ այսպես ուսումնասիրությունները հարցումներ ցույց տվեցին, որ ներառական կրթությունը սխալ ըմբռնում ունի, սխալ են ընկալել, սխալ են կիրառում շատ դեպքերում և արդյունքները գոհացուցիչ չեն։ Մեզ բախտ վիճակվեց ճանաչել Լիաննային, ով առաջարկեց գործիքներ, ներկայացնել գործիքներ, որոնք իսկապես կիրառական են բոլորի համար։ Հիմա, երբ որ Լիաննան ներկայացրեց գործիքներ, առաջինը ինչ ես հիշեցի, որ առաջին անգամ, երբ ես հանդիպել եմ Հայաստանից դուրս տակոչվում ոչ թե ներառականի մասնակետ, այլ special education teacher, հա, կամ special education specialist, այդ մասնագետին, այդ մասնագետը առաջին անգամ, որը սովորել է 6 տարի, չգիտեմ, ինչ-որ բուհում և այլն գիտելիքները ձեռք բերել, առաջինը հենց այդ քայլերն է, գործիքներն է սովորեցել, ինչպես որ դուք այսօր բախտուն եք լսելու, մասնագետը սովորել է Հայաստանից դուրս, դիապետում այդ գործիքներին, չասեմ, workshop այսպես, կարծիքը, տեսակետը և վստահ եմ, որ ժամանակի ընթացքում կկարողանաք այդ բոլոր գործիքները կիրառեք։ Նաև առաջացնելով ասեմ, որ ունենք երկու հանդիպում Լիաննայի հետ, մեր խոսնակի հետ, հաջորդ հանդիպումը կասենք, հետարացնենք, այսպես կտարածենք, կտեսնենք։ Լիաննա ջան, շնորհակալ ենք շատ-շատ, որ այսպես համաձայնվեցիք և ասացիք, պատրաստ եք այդ հարցով կիսվել, խոսալ, ներկայացնել մեր մասնագետներին ձեր փորձառությունը։ Սիրով, Լիաննա ջան, փոխանցում հարթակը ձեզ, դուք ձեր մասին ավելի լավ կպատմեք։ Շատ շնորհակալություն, հիմա փորձեմ համ կիսել էկրանը, համ մի փոքր պատմել։ Իմ նախնական կրթությունը, առաջին կրթությունը լեզվաբանական բնույթի է, ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ռոմանո-գերմանական բաժինը, հետո ուսումնասիրել եմ ինչ-որ մեզ մոտ կոչվում է հատուկ կրթություն կամ հատուկ կրթության մասնագետ, և դրանից հետո աշխատել եմ հիվանդանոցային պայմաններում բուժվող երեխաների կրթության հարցերով եմ զբաղվել Հայաստանում, կա այդպիսի դպրոց, միջազգային տարբեր ասոցիացիաների անդամ եմ, Ամերիկայում և սովորել եմ և աշխատել եմ, հիմա Եվրոպայում եմ, բնույթն այլ է, աշխատանքս նույնը, աշխատում եմ ծնողական աջակցությունն է ուսումնադաստիրակչական աշխատանքներին, իմ մասով հետաքրքիր է հատուկ կրթության, թե ինչպես երեխաներին ներառել։ Այո, երբ խոսում ենք ներառականության մասին, ցավոք մենք միայն ընկալում ենք, որ կամ ոչ միայն մեր երկրում, բայց մեր երկրում հատկապես, որտեղ այստեղ ես փորձ ունեմ, որ մենք միայն ընկալում ենք այն երեխաներին, որոնք ունեն որոշակի խնդիրներ։ Նախքան սկսելը, կուզենայի իմանալ, թե մեր մասնակիցները ինչպես են պատկերացնում, ինչ է նշանակում ներառել կամ ինչ է նշանակում ներառականությունը առհասարակ կրթության ոլորտում։ Ես անջատեցի, հիմա ուրեմն զրուցարանում կխնդրեմ այլևս չբերեք, մի հողում եմ տեղադրում, խնդրելու եմ, որպեսի հողումի վրա սեղմեք, հետո կբացվի պատուհան, որի մեջ կգրեք ձեր անունը, և այստեղ ձեզ կտանի մի հարթակ, որտեղ կուզեմ, որ գրեք ձեր կարծիքը, հարցը կտեսնեք նաև այդ հարթակում, հիմա որ կիսեմ, կտեսնեք, սեղմեք հիմա հողումը, տեսնում եք, ճիշտ է զրուցարանում, եթե սեղմեք հողումի վրա, ապա ձեզ կտանի այսպիսի մի սպիտակ գրատախտակ, տեսնում եք, իմ գրատախտակը կիսել եմ էկրանը, և ձեզ հարցերը գրատախտակի վրա գրված են։ Հիմա խնդրել եմ, կարևոր չէ համակարգչով եք, թե հեռախոսով, բոլոր տարբերակներով աշխատել է, որ դուք սեղմեք Ա տարի վրա, որը ձեզ հնարավորություն կտա, մեջ են տպել, և գրեք ձեր կարծիքը, ինչ է նշանակում ներառել, ներառականությունում համար և ինչպիսի խմբերի հետ ենք աշխատում մեր դասարանում, խմբերը միատարեն, թե չեն։ Իսկ ես դրպեսին, կտեսնենք
Ձեր բոլորի պատասխանը ժողովուրդ ջան եւ կարողանանք ըստ էության միանգամից տեսնել թող ինչ կարծիք ունի, ինչ պատասխաններ են ներառել, հա? Բարձ է, ինձ թվում է դժվար չլինի։ Ես դեռ մասնակից չեմ տեսնում, որ մեջն է։ Կան մասնակիցներ։ Կան, բայց անգլերենով է, ոնց փոխվի հայերեն։ Չէ, մեջը որ գրեք հայերեն կդառնա, անգլերեն ձեր մոտից է փոխելու տարերը, հայերեն գրեք հանգիստ։ Ինտիմոս միայն նկարելու հնարավորություն ունեմ, գրելու չունեմ։ Չէ, Ժենյա, պիտի կարողանաս ատարի վրա սեղմել, Ժենյանը չէ խոսում։ Հա։ Այո, Ժենյա ջան, ես տեսնում ես փոքրիկ ատարը։ Մե կարող ես սրա վրա սեղմել ու մեջը գրես, ոնց ես տեքստ գրում։ Ես հայերեն գրել եմ, բայց ես հայերեն գրել եմ։ Հələ տեսեք, իմը կա գոհար եսան։ Չէ, չեմ տեսնում, բայց ինչի՞ չեմ տեսնում։ Մի հատ եկա փորձեմ հիմա։ Գրեք, տեսնում ենք։ Գրեք, բայց մի գծեր քաշեք, դրա մանրացեցի պատուհանի մեջ աշխատեք։ Պատուհանի մեջ աննե գրում։ Պատուհանը յորն էի։ Ատարի վրա որ սեղմեք, ժողովուրդ ինքը ձեզ փոքրիկ պատուհան կբացի։ Ահա, Արմենուհին ոնց է գրել ներգրավել, Գոհարեսյանը ոնց է գրել ներգրավել։ Այդ ատարի վրա որ սեղմեք, ինքը փոքրիկ պատուհանը բացում է, չհանգիստ գրում եք։ Թե չէ գրիչով որ գրեք շատ դժվար կլինի։ Տեսեք, ընթացքում ես կտանեմ կբերեմ, մենք կտեսնենք ձեր գրածը։ Աննը որ մասում էին գրում, ես էլ բացում։ Հենց մոտք է, հենց սեղմեցի քողումի վրա, բացում է պատուհան, ասում է գրեք ձեր անունը։ Էլ եմ ասում, սեղմեք պատուհանի վրա, հարցը կտեսնեք և կկարողանաք արդեն ատարի վրա սեղմեք, կարող եք գրել ձեր կարծիքը։ Տեդա ջան, ես գրելեմ, բայց հիմա էկրանին չեմ տեսնում։ Հիմա որի չեսնեմ ներքև, կտեսնեք երերի Աստղի ջան։ Հիմա փորձեմ իջացնել։ Տեսա՞ք դերը։ Այստեղ դատարկա ցույց տալիս, բայց շատ եմ գրել։ Հիմա նորից փորձեմ։ Այս նույն պատուհանում համ անունն են գրում, համ կարծիքը, հա, հարցի պատասխանը։ Իմն է գրել եմ, բայց դատարկա ցույց տալիս։ Հետաքրքիր է, բա ոնց է մյուսները թույլ է տվել, որ գրեք, մյուսները մեկը չէ։ Չէ, մի հատ որ գրեցիք անունը, դրանից հետո ասելու եմ էլի ուրիշ պատուհան է բացելու, ասում է դե գրեք ձեր կարծիքը։ Իմը ես գրել եմ, անունը գրեցինք հետո, բայց չի ցույց տալիս էկրանի վրա։ Անունս գրել եմ ինչ է եւ հաստատել եմ, բայց չի ցույց տալիս։ Ուծե ժամանակ է պետք, եկեք լավ, մեկ երկու րոպե սպասենք, որովհետեւ տեսնում եմ որ մարդիկ կարողանում են գրել։ Մեկ երկու րոպե սպասենք, հա։ Ինչեւ այդ ամեն դեպքում էջը մի հատ ապնավից արեք, հա։ Անան, խնդիր չէ։ Բեջան, կներեք, իմ գրածը ստացվեց։ Այստեղ ես ունեմ շատ մասնակիցներ, հիմա հերթովիչացնեմ ներքև կտեսնեմ։ Տեդա ջան, կներեք, բայց ինձ մոտ էլ ոնց որ չի ստացվում։ Հա, Վիոլետա ջան, ձերը տեսանք, սա ինձ մոտ էլ չի ստացվում։ Լավ, ու մոտ որ չի ստացվում, գուցե տեխնիկական ինչ-որ խնդիր է, կարևորը ծանոթացակ նաև հապա այս հղումի հետ, հետո արդեն կփորձենք կիրառել։ Հիմա, չգիտեմ, ուզում եք կարդացեք ձեր ընկերների գրածը, որտեղ որ երկար է մի քիչ շարադրված, ու մենք փորձենք հետևյալն անենք, անցնենք առաջ։
կարդամ, Լիանա ջան, դուք տեսնում եք, ուզեք դուք կարդացեք, թե եթե ձեզ հարմար չի, ես կարդամ, փոքր եմ, մի քիչ մեծացնեմ, որոնք որ երկար են գրված, ասենք ներառել իմ կարծիքով նշանակում է, այ, այսպես անեմ, 6-6 հատով տեսնեք, տեսնում եք, բոլոր աշակերտների համար դասարանում դպրոցում ստեղծել այնպիսի մտնելով պայմաններ, որ յուրաքանչյուր աշակերտ կարողանա ինքնադրսևորվել, բացահայտել իր թաքնված ունակությունները. Այստեղ կարճը դուք կարող եք նայել, ներգրավել տարբեր թիրախային խմբեր, ներգրավել, մասնակից դարձնել, լավ, ինձ թվում է մեծ մասը գրեթե նույն պատասխանն են, հա, տվել։ Կարին Ավետիսյան, մի քիչ երկար գրեք, կարող եք կարդալ էկրանից։ Մելինեն, ես գրում եմ, բայց չի ստացվում, ո՞նց են կանում, որ ձեզ մոտ երևում է։ Դուք հենց գրեք, ինքը պիտի ցույց տա, ինձ թվում ավագի ժամանակի հետ է կապած ցանցի հետ, որակի, որտեղ հենց գրում եք, ինքը ցույց է տալիս մեր մոտ, հենց տարերը գնում են, յանք կար ժամանակից պիտի ցույց տան։ Լավ, դադարեցնենք ժողովուրդ։ Լիանա ջան, կարծում եմ, քիչ թե շատ պատասխան եք ստացել։ Դադարեցեցի։ Անցնենք հիմա ուն թեմային։ Այստեղ մի քանի հարց կա, ինչեր նշանակում ներառել, ներառություն, կրթություն բոլորի համար, բոլորի ում, և ինչպիսի խմբի հետ ենք աշխատում, արդյոք մեր դասարանները միատար են։ Այո, ներառել նշանակում է ներգրավել բոլորին դասաprocessի մեջ, և երբ որ մենք ասում ենք բոլորին, ի նկատի ունենք յուրաքանչյուր աշակերտի անկախ նրա առանձնահատկություններից, անկախ նրա սեռից, տարիքից, սոցիալական պատկանելիությունից եւ այո, այսօր եւ երբեւե այդպես չի եղել, որ դասարանը եղել է միատար, իսկ այսօր առավել եւս այդպես չէ, որովհետեւ մենք եւ տարբեր շերտերի հետ գործ ունենք աշակերտների եւ տարբեր առանձնահատկություններ ունեցող երեխաների հետ գործ ունենք, եւ այստեղ մեկ անգամ եւս ուզում եմ նշել, որ ի նկատի չունեմ միայն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ։ Մենք ունենք երեխաներ, որոնք որ կարող են իմ նման ակնոց կրել, դա մեծ կարիք չի այսօր, բոլորը շատերը ունեն այդպիսի խնդիր։ Մենք ունենք երեխաներ, որոնք կարող են գալ սոցիալապես ոչ ապահով միջավայրից և օրինակ դպրոցակախելու համար չունենան հագուստ, կոշիկ և հետ մնան ուսումնական պրոցեսից, հենց նրա համար, որ մեծ շատ են բացակայել կամ չեն ներգրավել։ Եվ մենք կարող ենք ունենալ, ոչ մի ատար դասարան ասելով, մենք կարող ենք ունենալ տարբեր այսօր ուսուցչի համար, այսօր եւ միշտ այդպես է եղել, ուղղակի այսօր սրա մասին շատ են խոսում, ուսուցչի համար ոչ թե պիտի խնդիր լինի, այլ պետք է ստեղծագործելու հնարավորություն լինի։ Կրթություն բոլոր երեխաների համար, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների։ Այստեղ այդ խումբը, որին մենք միշտ դիտում ենք ներառականության մեջ, ընդհանրապես այդ թվում ներառվող երեխաներն են։ Եվ երբ որ մենք ասում ենք նորից կրկնեմ բոլոր երեխաների համար, սա միայն Հայաստանի համար չեմ ասում, առհասարակ միջազգային գրականության մեջ կրթություն բոլորի համար նշանակում է բոլորի, անկախ զարգացման աստիճանից, հնարավորություններից, կարողություններից, սեռից, կրոնական պատկանելիությունից և տարիքից։ Ներառման մասին խոսելիս կարծիք կա, և այս կարծիքը նույնպես միայն Հայաստանում չի, որ լսում ենք, բայց Հայաստանում նաև, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտը գրավում է ուսուցչի ուշադրությունը, դրանով իսկ դասի բնականոն ընթացքը, մյուս երեխաների կրթության ստանալու իրավունքը, իսկ եթե մենք դասարանում ունենք մի փոքր ավելի ակտիվ երեխա կամ մի փոքր ավելի չլսող երեխա, չլսողի նկատի ունեմ կանոններին չենթարկվող, կամ երեխա, որը մի փոքր ավելի չարաճճի է, այդ դեպքում մենք առհասարակ պիտի այդ բոլոր երեխաներին բացառեինք։
Եվ այստեղ մի բան, որ շատ կարևոր եմ համարում ասելու, երբ որ մենք ունենք բազմազան աուդիտորիա, դա մեզ հնարավորություն է տալիս կիրառել մեթոդներ եւ տեխնիկաներ, եւ այստեղ շահում են բոլոր երեխաները։ Հիմա մի քանի օրինակ եմ նախքան ավելի մանրամասնել ինչի մասին ենք խոսում։ Մի կարևոր բան եւս, չունենք, երբ որ մենք խոսում ենք կրթության ստատիստիկայի մասին, այո, մեր միջին վիճակագրական աշակերտը հավանաբար ամենամեծ ասում, բայց մենք չենք կարող ասել, մենք ունենք միջին աշակերտ եւ մեկ մոտեցում։ Չկա այդպիսի մոտեցում, որը բոլորի համար հարմար լինի։ Եվ նույնիսկ մեր հանդիպումների ժամանակ, տարբեր հանդիպումների ժամանակ, երբ որ խոսում ենք տարբեր մոտեցումների, տարբեր ռազմավարությունների մասին, ամեն ուսուցիչ ինքը կարող է տեսնել արդյոք դա կիրառելի է դասարանում թե ոչ, արդյոք դա կգործի իր աշակերտների հետ թե ոչ, բոլոր մեթոդները բոլոր աշակերտների հետ յուրախություն մեզ կամ ցավով պիտի նշեմ, բայց բոլորի հետ չի գործում։ Եվ մեր աշակերտների մասին մտածելիս մենք վստահ ենք, որ բոլորը հանդիպել եք այս երևույթներին, ունենք տեսողական սովորող, ունենք լսողական սովորողներ, այսինքն երեխաներ, ովքեր մինչև չկարդան, չեն յուրացրել, իսկ երեխա ունենք, որ դասից հետո դուրս է գալիս, ինքը արդեն դասը գիտի, որովհետև ուշադրությամբ լսել է ուսուցչին։ Եվ այստեղ երկու օրինակ եմ ուզում բերել, երբ որ մենք խոսում ենք թեկահարթակների մասին, օրինակ, սա միայն այն վասալյակի համար չէ, մեր առօրյայում էլ։ Սա շատ հարմար է մանկական սայլակ մարդու համար, նույնը ասենք ձայնային հրահանգների մասին, մի աշակերտով ունի տեսողության խանգարում, իհարկե նրա համար շատ ավելի կարևոր են ձայնային հրահանգները, բայց օրինակ աուդիտիվ կամ լսողական սովորի համար սրանք նույնպես շատ կարևոր են։ Ներառման մասին խոսելիս ակնհայտ է, որ բավարար չէ, որ երեխային ֆիզիկապես ընդունենք դպրոց և ապահովենք նրա ներկայությունը դասարանում, և իհարկե արդեն երբ որ խոսում ենք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կողմերը, սա դեռ բավարար չէ։ Արդյունավետ ներառման համար մենք պետք է ընձեռենք արդյունավետ և համապատասխան կրթություն ստանալու հնարավորություն, որը ամրագրվում է կրթություն ստանալու օրենքով ոչ միայն Հայաստանի Հանրապետության կրթության մասին օրենքով, այլ նաև բոլոր այն միջազգային ակտերով, որոնք վերաբերում են երեխաների իրավունքներին և կրթությանը։ Եվ շատ կարևոր է, որ կրթական գործընթացի պլանավորման ժամանակ մենք կարևորենք և բովանդակությունը, և մասնակիցներին, և ժամկետները։ Սրա մասին ավելի մանրամասն կխոսեմ, որովհետև այստեղ շատ բան կա ասելու, բայց և այնպես բոլոր բարդ ու դժվարթվածող գաղափարների հետևում կտեսնեք, որ կան շատ պարզ լուծումներ, նույնիսկ այնքան պարզ, որ երբեմն ուսուցիչները դրա վրա ուշադրություն չեն դարձնում։ Կուզենայի մի փոքր, եթե հնարավորություն ունենք, խոսեի ներառում և հարմարությունների մասին խոսելուց առաջ, կուզենայի հասկանայինք, ինչ է նշանակում հարմարություն։ Սեդա ջան, եթե հնարավորություն ունենք մի փոքր հարցում անելու, եթե ոչ, կամ զրուցարանում գուցե արձագանքի են մասնակիցները, թե ինչ են պատկերացնում հարմարեցում ասելով։ Այո, եկեք զրուցարանը օգտագործենք, քանի որ նա միշտ տեխնիկական խնդիր տվեց։ Ժողովուրդ ջան, օգտագործում ենք զրուցարանը և փորձեք բացատրել, ինչպես եք հասկանում հարմարեցումը, չէ՞։ Ճիշտ հասկացա։ Այո, այո։ Ես էլ փորձեմ հետևել, որ տեսնեմ։ Լեանա ջան, ես ձեր ձայնը անջատել եմ, դուք կարող եք ձեր միացնել, բոլորին եմ անջատել, որ այլևս ընթացքում ամուր չլինի, էլի չենք հասցնում անջատել։ Դուք ձերը կարող եք միացնել հիմա։ Լավ։ Այո, շատ շնորհակալ։
Ուզեք ես ընթացքում ընթերցեմ կամ եթե ինչով կարող եմ օգնել։ Կարող ենք ընթերցել, ես էլ կարող եմ, եթե կուզենաք, միջավայրի եւ ուսումնական հարմարեցում, թեման հարմարացնել յուրաքանչյուր աշակերտի ուսումնառության ոճին, լսողական, տեսողական, կինեսթետիկ, աուդիո կամ վիդեո հոլովակներ, միջավայր առաջադրանքներ այնպես կառուցել, որ կարողանանք ներգրավել, հարմարեցնել միջավայրը եւ ծրագիրը։ Լավ։ Մեծ տառերով տպված տեքստ, պարզեցված հրահանգներ, դասանում ստեղծել պայմաններ տարբեր կրթական կարիքներ ունեցող աշխատողների համար, համապատասխանեցում, պայմանների համար ընտրություն, այո, սրանք բոլորը հարմարեցման տեսակներ են, ինչ որ գրում ենք։ Լավ, ստեցնել առաջին նստարանի։ Դասանում ճիշտ տեղի ընտրություն, լուսավորության ապահովում, այո, դրանք բոլորը հարմարեցման տեսակներ են։ Լսողական սարք, FM համակարգ, լուսավորություն, շարունակենք, թե փոխտոնենք մի փոքր։ Չէ, ինքնուրույն արդեն անցկալեցին, հա, եւ ստացանք բավական շատ պատասխաններ, փորձենք ժամանակն արդյունավետ օգտագործել։ Անցնենք առաջ, Ժողովուրդ ջան։ Գրեթե բոլոր նշված պատասխանները հարմարեցման տեսակներ էին։ Այո, հարմարեցում հենց բառնին հուշում է, որ մենք պիտի նորից ուզում եմ ասել, որ բազմազանությունը ուսուցչի համար հնարավորություն է ստեղծագործ եւ նորարար լինելու համար։ Կարևոր է հաշվի առնել, երբ որ խոսում ենք հարմարեցումների մասին, շատ կարևոր է հաշվի առնել երեխայի ոչ միայն ունակությունները, կամ եւ ունակությունները, եւ նախասիրություններն ու հետաքրքրությունները, սրա մասին մի փոքր խոսեմ։ Եվ բոլոր կտեսնեք, որ բոլոր բարդ թվացող գաղափարները շատ հաճախ շատ պարզ հնարների եւ ռազմավարությունների միջոցով գուցելի են։ Ներերություն, ես այստեղ, ահա, փորձեմ այսպես անել։ Ուրեմն հարմարեցման տեսակները վերաբերվում են բովանդակային, ուզում եմ շատ կարևոր է բովանդակության ոչ միայն նվազեցմանը, այլ նաև ավելացմանը։ Մենք ուշադրություն ենք դարձնում, սովորաբար դասանում ուշադրություն ենք դարձնում այն աշակերտներին, որոնք աջակցության կարիք ունեն, նյութը պարզեցնելու տեսակետից, բայց երբեմն ունենում ենք աշակերտներ, որոնք որևէ առարկայից այնքան ուժեղ են, որ կարիք ունենք բովանդակությունը ավելացնելու։ Այստեղ ունենք տարբեր մեթոդների կիրառումը դասավանդման, ինֆորմացիա ներկայացնելու տարբեր ֆորմատներ, որի մասին այսօր շատ ավելի մանրամասը կխոսենք, աշակերտի պատասխանի տարբեր ձևեր եւ ժամանակի ու միջավայրի հարմարեցումներ։ Նորից ժամանակի մասին խոսելուց, սովորաբար մենք խոսում ենք ավելի շատ ժամանակ տալու երեխայի աշխատանքի համար, բայց մենք ունենք նաեւ դեպքեր, որտեղ վստահ եմ բոլորիս պրակտիկայում դա հանդիպել է, որ ունենք աշակերտ, որ գիտենք այդ քանակը կամ այդ վարժությունը հեսա 2 րոպեում լուծելու է ու խանգարելու։
Սա նույնպես հարմարեցում է աշակերտի համար, որ ավելի մեծ քանակի կամ բովանդակության մասին մտածենք, ավելի բարդ առաջադրանքի մասին մտածենք, կամ այլ առաջադրանքի, ալտերնատիվ առաջադրանքի մասին, որը նրան տալու ենք ի հավելում հիմնական բովանդակության։ Հարմարեցման տեսակները ամփոփ ներկայացնելու համար խոսքը գնում է այստեղ նյութի քանակի մասին, դրամադրվող ժամանակի, դրամադրվող աջակցության չափի, ներդրման ուսուցչի, խոսքը ուսուցչի մասին է, թե ինչպես է նյութը ներկայացնում, դժվարության մակարդակի, արդյունքի, թե ինչպես ենք թույլ տալիս, որ աշակերտը պատասխանի, մասնակցության, նպատակների եւ ուսումնական նյութերի, այստեղ նյութերի եւ պարագաների մասին կխոսենք։ Այսօր կխոսենք ներդրման մասին, այսինքն ինչպես է ուսուցիչը դասավանդում եւ արդյունքի մասին, ինչպես է աշակերտը պատասխանում։ Ներդրումը, թե ուսուցիչը ինչպես է ներկայացնում նյութը։ Երբ որ հարց տվեցինք հարմարեցումների մասին, ուրախ եմ, որ պատասխաններ հնչեցին տարբեր ձևով ներկայացնել նյութը։ Տարբեր ձևով ինչպես նույն նյութը ներկայացնել, սրա մասին մի քիչ ավելի մանրամասն։ Ուրեմն նյութը մենք պետք է մատուցենք այնպես, որ բովանդակությունը հասանելի ու մատչելի լինի բոլոր երեխաներին։ Ներկայացման ձևը փոփոխելը, ուզում եմ նայենք ըստ խմբերի, բայց նորից ուզում եմ ասել, որ սա նպատակահարմար է բոլոր երեխաների համար, որովհետև վստահ եմ դասարանում այդ օրը ինչ-որ մեկը ուշադիր չէ, եւ մենք եթե կիրառենք որոշակի մոտեցում ուշադրության պակաս ունեցող երեխաների համար, սա օգտակար է լինելու նաեւ այս աշակերտի համար։ Երեխա ունենք, որը այնքան լավ չի տեսնում, երեխա ունենք, որը ժամանակավոր ֆիզիկական խնդիր կարող է ունենալ ոչ առհասարակ միշտ։ Սրանք բոլորը կնպաստեն, որպեսզի բոլոր երեխաները ավելի արդյունավետ եւ ավելի մատչելի ստանան նյութը։ Օրինակ, այն աշակերտը, ով ունի տեսողության ներկայացնել մեծատառերով, սրա մասին դուք նշեցիք, բայց նաև ուղեկցել վանավոր հրահանգներով եւ ձայնային սարքերի օգնությամբ։ Այսօր տեխնիկապես սա շատ հնարավոր է կազմակերպել, եւ ես գիտեմ, որ ուսուցիչների համար երբեմն բոլոր այս բազմազան մեթոդները, միջոցները օգտագործելը դժվար է, բայց ես միշտ ասում եմ, նյութը, որ ստեղծել եք մեկ անգամ, օգտագործելու եք բազմաթիվ անգամներ տարբեր դասարաններում և տարիների ընթացքում։ Աշակերտն ունի տեսողության խնդիր և սովորաբար դժվարանում է մի գործողությունից մյուսին անցնելու, դրա համար շատ օգտակար կլինի գործողությունների հստակ ժամանակություն ունենալ։ Այս մենք դպրոցում ունենք դասացուցակ, բայց լավ կլինի, որ դասարանը ունենա հստակ կանոնակարգ։ Ողջ ունեցինք, նյութը ստացանք, որ երեխան իմանա, հիմա մենք առաջին հերթին ստուգելու ենք տնային աշխատանքը, հետո աշխատելու ենք նոր նյութի հետ։ Երբ որ երեխան պատրաստ է, ուսա միայն տեսողության խնդիրներով երեխաների հետ չի ճիշտ, սա ճշմարիտ է նաև գիպերակտիվ երեխաների հետ, սա ճշմարիտ է նաև այն երեխաների հետ, որոնք ունեն կենտրոնանալու խնդիր, սա օգտակար է նաև այն երեխաների հետ, որոնք մի փոքր թափթփված են, միշտ իրենց նյութը չունեն, այս չունեն, գրիչն են մոռացել, չգիտես ինչ, նրանց հնարավորություն է տալիս նախապես պատրաստվելու դասին կամ նախապես պատրաստվելու հաջորդ գործողությանը։ Եվ կարելի է կիրառել, ասենք, առարկաներ, լավ որակի եւ մեծ նկարներ, ձայնային ազդանշաններ եւ ուղղորդումներ։ Նայեք, չեմ պատկերացնում որևէ մի աշակերտ, ում հետ քարտային աշխատանքը կարող է օգտակար չլինել։ Այսինքն, այստեղ ոչ թե պետք է ֆիքսվենք, որ ես դասանում ունեմ տեսողության խնդիր ունեցող երեխա, այլ ես ունեմ նաև տեսողության խնդիր ունեցող երեխա, եւ եթե ես նրա հետ օգտագործում եմ քարտային աշխատանք, այլ իմ աշակերտներից ում համար սա կարող է օգտակար լինել։ Աշակերտ, ով ունի քան խնդիր, այստեղ ես գիտեմ, որ մասնակիցների մեջ մարդ կա, ով կամ մասնագետներ կան, ովքեր աշխատում են խնդիրներ ունեցող երեխաների հետ, այս
Եթե մենք համակարգ ենք օգտագործելու, որևէ ճիշտ իմանանք ու լավ իմանանք ինչպես դա կիրառեն, բայց ամենակարևորներից է, որ երեխան պետք է կողմնակի աղմուկը, ինչպես օրինակ դասարանի կողմնակի աղմուկը կարող է լինել, եթե կան սառեցման համակարգեր, ճակացման համակարգեր, կանդիցիոներների նկատմամբ, նրանք սարսափելի անցնում են լսողական սարք գրող երեխան։ Եվ դրանով իսկ բարձրացնել մեր հարցան ինչ եմ կարմիրով նշել, վերջերս հանդիպեցի այսպիսի մի քննարկման, որ քանի որ 2020 թվականից հետո ուսուցիչները ստիպված են դասավանդել մասկաներով, երեխաները չեն տեսնում շուրթերը եւ ոչ միայն խոսքս միայն լսողության խնդիր ունեցող երեխաների մասին չի, այլ հասարակ բոլոր աշակերտների մասին, եւ շատ ավելի դժվար են պահպանում կենտրոնացումը։ Այստեղ խոսակցություն կա, որ պետք է արվի նոր հետազոտություն, թե ինչքանով է դա կարևոր, բայց նույնիսկ նախքան հետազոտություն անելը, արդեն հին հետազոտությունների վրա հիմնվելով կարելի ասել, որ ուսուցչի ձայնը, իսկ մասկան ձայնին խանգարում է, ուսուցչի ձայնը, ուսուցչի միմիկաները նույնպես շատ կարևոր են։ Երբ որ կլինի նոր հետազոտություն, ես անպայման շատ սպասում եմ տեսնելու արդյունքներին, բայց երբ որ կլինի նոր հետազոտություն, անպայման հուսով եմ հնարավորություն կունենամ կիսվելու, թե ինչի մասին խոսվեց եւ ինչ արդյունքներ ունեցան։ Երբ որ մենք գիտենք, որ դասարանում ունենք աշակերտ, ով կենտրոնանալու խնդիր ունի, շատ էլի կարևոր պարզ բան է, բայց շատ կարևոր, որ նա, օրինակ, նշի դնային աշխատանքը, դրա համար ուսուցիչը այն նշում է գրատախտակին եւ հիշեցնում է, որ աշակերտը նշի աշխատանքը, օրինակ, դետրի լուսանցքում։ Կենտրոնանալու խնդիր ունեցող երեխաներին շատ դժվար է, երբ որ իրենք ունեն մի edge, մի ամբողջ edge վարժություններ եւ դրանք պիտի անեն։ Այստեղ հարցը ոչ թե ունակությունն է որոշակի վարժություն կատարելու, այլ ուշադրությունը, որ ծրվում է, ու որ ինքը մտածում է, որ ինքը չի կարողանալու այդ ժամանակում հասցնել այդ բոլոր առաջադրանքները, այդ պատճառով շատ պարզ բան, որ ես իմ աշակերտների հետ անում եմ, հատկապես եթե գիտեմ, որ հեսա հանձնարելու մասին, ո՜, ես քանի ես չեմ կարողանել, ուրեմն սովորական edge-ը, գրքի edge-ը կարելի է փակել, իսում է ու տալիս եք այս մի կեսը առաջադրանքների անելու, հետո տալիս եք հաջորդ կեսը։ Երեխայի մոտ չի ստեղծվում տպավորություն, որ դա շատ է, որ ինքը չի հասցնել, ինքը սկսում է ցվրվել, տարբեր վարժություններ անելու չի կենտրոնանում, մաս-մաս է կատարում։ Այստեղ կարող եմ խոսել նաև գրքի edge-ը փակելու, եթե 3-4 edge տեքստ է, որ երեխան պիտի կարդա, գրքի մի կողմ edge-ը փակում ենք, կարդում է, հետո հաջորդ երեսը։ Պարզ է, բայց շատ արդյունավետ։ Աշակերտ ունի ուսումնական ունակությունների յուրահատուկ խանգարում, ժամանակին ունեինք Հայաստանում, հենց այսպես էլ կոչվում էր, հիմա ճիշտն ասած չգիտեմ ինչպես են կոչվում, ես են խմբի երեխաներն են, որոնք ոչ մի խնդիր, ակնհայտ գնահատվող խնդիր չունեն, բայց որոշակի, ասենք, ընթերցանության կամ գրելու կամ հաշվելու որոշակի հետ են մնում դժվարություններ ունեն։ Այստեղ հեշտ կարելի է օգտագործել գրաֆիկական կազմակերպիչներ, այսինքն իմացական քարտեզներ, ինչ ենք անում, պատկերավոր երեխային ցույց ենք տալիս մենք, որտեղ են, ինչ քայլեր ենք ձեռնարկելու, ուր ենք հասնելու, կամ ինչպես է մեր այսօրվա գիտելիքը կապվում մեր երեքվա սովորածի հետ։ Գրատախտ, սրա համար մեծ բաներ անել պետք չի, գրատախտակի վրա կարելի է պատկերավոր ուղղակի նկարել, որ այն մենք սովորեցինք երեք սա, սա այսպես կապվում է մեր այսօրվա սովորածի կամ այսօրվա նյութի հետ։ Եվ օգնել այս պարագայում, այս դեպքում շատ օգտար կլինի օգնել երեխաներին ասոցիացնել նոր տեղեկատվությունը արդեն սովորած նյութի հետ։ Որպես լեզվի մասնագետ ասեմ, շատ հեշտ է ասոցիատիվ սովորել նոր բառերը,
նոր քերականական գաղափարները, ստրուկտուրաները, լեզվական կառույցները, դրա համար մի անգամ եթե սովորացնեք, թե ոնց ստեղծել ասոցիացիաներ երեխաներին այն հմտությունը տակ, սա նույնպես օգտակար կլինի ոչ միայն ուսումնակությունների յուրատու հանգարում ունեցող երեխաների, այլ բոլոր երեխաների համար, որտեվ ասոցիատիվ սովոր կոնե իմ ունեցած տեղեկություններով ասոցիատիվ սովորած գիտելիքները ավելի երկարատև են մնում հիշողության մեջ։ Երբ որ մենք խոսում ենք զարգացման հապաղումներ կամ հաղորդակցման խնդիրներ ունեցող երեխաների մասին, այստեղ օգտակար կլինի այն, ինչ որ կոչվում է պարուրված ուսուցման ռազմավարությունը։ Ինչ է սա նշանակում, երբ որ մենք կարողանում ենք երեխային տալ բազմաթիվ հմտությունների միջոցով մատուցել այդ որոշակի նյութը։ Օրինակ, առօրյա աշխատանքի ժամանակ երեխան զարգացնում է հաղորդակցման հմտություններ, ինքը ունի խնդիր եւ չի հաղորդակցում կողքի աշակերտի հետ, օրինակ, բայց կարող է անվանել պարագաները, որոնք անհրաժեշտ են տվյալ առաջադրանքի համար։ Սա կարևոր է, որովհետեւ եթե մենք ուզենք, որ երեխան որոշակի առաջադրանք կատարի, առաջին հերթին նա պիտի ունենա բոլոր այն նյութերը, որոնք իրեն անհրաժեշտ են։ Իմացական ոլորտում գտնել կամ թերթիկի վրա նշել այն առարկաները, որոնք անհրաժեշտ են առաջադրանքի համար կամ դրանք ասոցիացնել որոշակի առաջադրանքի հետ։ Սրանք նախնական քայլեր են առաջադրանքը երեխային ավելի մոտեցնելու համար։ Եվ իհարկե, եթե մենք ունենք մատորիկայի ոլորտում խնդիր, դրանք վերցնել, բռնել, դասավորել սեղանի վրա, կարգավորել այնպես, որ իրեն հեշտ լինի դրանցից օգտվելը, սա նույնպես մի հնար կլինի։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք դասարանում, այո, ես պատկերացնում եմ, որ 25 հոգանոց դասարանում կարող է դժվար լինել մի երեխայի անընդհատ ուշադրություն դարձնելը, բայց եթե 1-2 անգամ այս ռազմավարությունը կիրառվի եւ երեխան սովորի իր անելիքը, ինքը կարողանա արդեն ներգրավել գործունեության մեջ, ինքը կհասկանա կամ կիմանա, թե ինքն ինչ քայլեր ունի կամ առաջադրանք կատարելիս իրենից ինչ է պահանջվում։ Երբ որ խոսում ենք հաղորդակցման խնդիրներ, աշակերտի մասին, ով ունի հաղորդակցման խանգարումներ, կարևոր կլինի զարգացնել նրա համագործակցային հմտությունները եւ թիմային աշխատանքը։ Այստեղ նորից չկա մի մոտեցում կամ մի բանաձև, որ ես կարող եմ ասել, որ այսա կիրառելի է բոլոր դեպքերում։ Դուք ձեր աշակերտներին բոլորից լավն եք ճանաչում կամ ճանաչում եք ավելի լավ, քան ես հիմա կարող եմ խորհուրդ տալ, բայց որ երեխային անհրաժեշտ է այդ համագործակցային հմտությունները, դա պարզ է։ Եվ համագործակցությունը այստեղ կթեթևացնի նաև բոլոր մասնակիցների աշխատանքային ծանրաբեռնվածությունը։ Այստեղ կարելի բազմաթիվ մեթոդների մասին արդեն համագործակցային խոսել ենք, այստեղ կարելի է կիրառել զույգերով աշխատանք, այստեղ կարելի է կիրառել թիմային աշխատանք, տեսնում որ թիմում շատ համագործակցություն չկա, կարելի է համակարգված թիմային աշխատանք իրարել, որտեղ որ թիմում բոլոր երեխաներ ունեն իրենց հստակ առաջադրանքները եւ հստակ պարտականությունները։ Սրանք բոլորը մոտեցումներ են, որ էլի անգամ ասեմ, որ պիտի կիրառելից օգտակար են ոչ միայն կոնկրետ այս աշակերտի համար, այլ բոլորի համար, որտեվ արդեն փորձը ցույց է տվել եւ մենք էլ մեր հանդիպումների ժամանակ համոզվել ենք, որ շատ թիմային եւ համագործակցային մեթոդներ շատ լավ արդյունք են տալիս։ Աշակերտն ով ունի մտավոր խնդիրներ, ուսուցման գործընթացը բնականաբար պետք է համապատասխանի նրա ունակություններին։ Այստեղ ինչ եմ ուզում ասել, մենք ենթադրենք ներկայացնում ենք օրինակ աշնան թեման, աշնան մասին ենք խոսում, մի երեխա կարող է անվանել բոլոր ամիսները, կարող է անվանել բոլոր այն փոփոխությունները, որ տեղի են ունենում, իսկ մեկ այլ երեխա, որի ունակությունները թույլ են տալիս նկարել, կարող է նկարել աշնան վերաբերյալ պատկեր, ցույց տալով այդ բոլոր փոփոխությունները, օրինակ տարբեր գույնի տերևներ, տերևաթափ, անձրև, ավելի մութ օր, ոչ այնքան պայծառ արև եւ այլն։ Եվ այստեղ
խոսքը գում է տարբերակված ուսուցման մասին եւ այստեղ պիտի ասեմ որ եթե ունեք աշակերտ որը որ կարող է օրինակ շատ լավ անվանել աշնան ամիսները եւ խոսել բոլոր աշնանային երևույթների մասին բայց ցանկություն է հայտնում ընկերոջ հետ նկարելու նույնպես արսափելի բան չեմ տեսնում այո իր ունակություններից ավելի հեշտ առաջադրանք է բայց կարելի է նրան թույլ տալ օրինակ ի հավելում իր աշխատանքին կատարել նաև այդ աշխատանքը կամ թույլ տալ նկարել եւ հետո օրինակ գրավոր նկարագրել իր նկարը կամ բանավոր պատմել իր նկարը թե ինչի մասին է եւ ինչ է նա նկարել սովորելու համար Եվ որ մենք խոսում ենք մտավոր խնդիրներ ունեցող երեխաների մասին, սովորելու համար երեխան պետք է ներգրաված լինի գործունեության մեջ, ամենա հեշտ և ցանկալի գործունեությունը երեխային գրավելու դա խաղն է, և դա այդպես է բոլոր տարիքներում ինձ թվում է, այստեղ տարիքային սահմանափակում չկա, բայց երբ որ խոսում ենք տարական և միջին դպրոցի մասին հատկապես, պետք է թույլ տալ կամ ստեղծել խաղային միջավայր, երեխային ներգրավել որոշակի խաղի մեջ, որը կապված է ձեր դասի հետ, եւ արդեն գործունեության ընթացքում որոշակիորեն փոփոխել խաղի կանոնները։ Նա ստիպված է լինելու ենթարկվելու, որովհետեւ ուզենալու է շարունակել խաղային գործունեությունը, եւ սա թույլ կտա եւ սովորելու գործընթաց ներգրավել խաղի մեջ եւ ենթարկվել որոշակի կանոններին եւ երեխային ներգրաված պահել գործունեության մեջ կանոնները շատ արագ փոխել չի կարելի որովհետեւ եթե դրանք արագ փոխվեն եւ շատ բարդ լինեն երեխան ուղղակի չի ներգրավի կդադարի գործունեության մեջ ներգրավելուց այստեղ մի հարց նույնպես շատ կարևոր եմ համարում ամբողջ դասարանի համար ոչ միայն խնդիր ունեցող երեխայի համար որ ուսուցիչը պետք է գտնվի աշակերտների աչքերի մակարդակում դժվար է անընդհատ վերև նայել ուսուցչին երբեմն դա նստած է երբեմն դա երեխայի կողքին է դիրքը շատ կարևոր է որ երեխայի հետ լինեք դեմ առդեմ հատկապես այն երեխաների հետ, որոնք որ խուսափում են աչքի կոնտակտ ունենալուց։ Եվ աշակերտն ով ունի ֆիզիկական կամ այլ առողջական խնդիր, նրանց մեծ մասի կարիքները ֆունկցիոնալ են, եւ այստեղ նորից նրան դասարանում նստելու ենթադրենք երեխան այնպիսի խնդիր ունի, որ մի փոքր բարձր ավելի նստել է, իրեն կօգնի։ Կարելի է խնդրել, այստեղ ծնողների հետ կապը եւ աշխատանքը շատ կարեւոր է, ընտանիքի ներգրավվածությունը շատ կարեւոր է, կարելի է խնդրել, որ օրինակ ծնողը մի փոքր բարձ տա, որ ինքը ավելի հարմար նստի։ Այստեղ խոսքը գնում է նաեւ անվտանգության մասին, եթե ունենք երեխա, որը ունի ֆիզիկական խնդիրներ, քայլելը, տեղաշարժվելը, անվտանգության ապահովելը շատ կարևոր է նույնպես։ Եվ երբ որ խոսենք միջավայրի մասին եւ միջավայրային հարմարությունների մասին, կտեսնենք, որ ավելի քան որևէ այլ խմբի համար, այս խմբի համար ֆիզիկական միջավայրի հարմարվածությունը շատ հարմարեցումը շատ կարևոր է։ Այսքանով երևի թե կավարտեմ ներդրումների մասին կամ ուսուցչի կողմից կիրառվող մեթոդների ու ռազմավարությունների մասին, հնարների մասին։ Մեծ հաշվով շատ բարդ պրոցեսներ չեն ներգրաված, բոլոր հնարները բավականին պարզ են եւ կիրառելի։ Բոլոր այս խմբերը կամ բոլոր այս կարիքները մի դասարանում դժվար թե կարիք լինի բավարարելու։ Դրա համար նորից ամեն յուրաքանչյուր դասարանում դուք կտեսնեք կամ դուք գիտեք թե ինչ որ հնարը կիրառեք, որ ռազմավարությունը կիրառեք, որպեսզի աշխատանքը ավելի արդյունավետ լինի։ Սրանք ներդրումների մասով, եթե հարց ունենք կամ եթե ինչ-որ Աննա ջան, քանի որ անցում եք կատարելու output-ին, եկեք տեսնենք, ժողովուրդ, սրանք հարմարություններն են։ Ես գիտեմ, որ մենք Լիանա ջան կա կապի մեկ ուրիշ հնարավոր միջոցառմացանցի, մի քիչ ձեր մոտ ձայնը կտրատվում է, բայց մենք չենք ուզում ընդհատենք, քանի որ ուզում ենք ամեն բառը լսենք։ Հա, երկրորդ տարբերակը համացանց ակտիվացում։ Չէ, ճիշտ ասած չունեմ այլ հնարավորություն։ Հիմա ես երկու ցանցի էլ կպածեմ, բայց ոչ մեկը ցավոք սրտի լավը չի։
Ուրեմն կփորձենք ժողովուրդ, ես մտածված չընդհատեցի, որ ձայնագրության մեջ վստահ ինքը նորմալ կլինի, բայց այսպես ընդհատում եք կարծես գնալով, այդպես պակասեցին, այնպես որ կարծում խնդիր չի լինի, հանգիստ կարող ենք լսել։ Հիմա եկեք հարցեր։ Հարցեր, որովհետև երկրորդ բաժինը ըստ էության արդյունքի մասին է, որը քիչ ուրիշ է։ Ինչ հարցեր ունեք։ Ձեր բարձրացը կարող եմ բարձրախոսը միացնել։ Ձերքե ինչ եք կարծում, հարց չկա, կիրառելի էր, պարզ էր, հարցեր, դե կարծում բավականին այսպես ջուրեն բռնելի բացատրեցիք, բավականին լավ ընկալեցին։ Եթե հարցեր չկա, ահում, դե հասկանալի էր, հարց չունենք, հարց ունեք, Տիկին Գայանը, գիտեք ինչ եմ ասում ձեր բարձացեք, որ ահա, Անին գտել եմ, որ ես ձեզ տեսնեմ, միացնեմ, հա, երկու հատ հարց ունենք, Լյանա ջան, արի էկրանը անցնեմ, ուրեմն Անի ջան, միացեք ձեր բարձախոսը, հիմա կարող եք Անի, հա, Շնորհակալություն, իմ ավելի շատ հարց չէ, այլ դիտարկում է, իրոք շատ պարզ է ներկայացված։ Ուղղակի յուրաքանչյուր աշակերտի հետ մենք բախվում ենք մի նոր իրավիճակի, որը յուրովի լուծում է պահանջում։ Ու ամենադժվարը ուսուցիչների մոտ այն համոզմունքը պես հաստատելն է, որ նրանք հասկանան, որ յուրաքանչյուր աշակերտի համար պատասխանատու են իրենք։ Մեր դպրոցներում հանրապետության սովորաբար ես ինքս աջակցող մանկավարժ եմ, նրանք ասում են, որ այդ կապու երեխաները քոնն են, ինչպես ուզում ես իրենց հետ վարվի դասի ընթացքում։ Դրա համար կցանկանայի, որ ուսուցիչների մոտ այդ գիտելիքների պաշարը խորացվեր ու իրենք պատասխանատվություն կրեին դասարանի յուրաքանչյուր աշակերտի համար։ Շնորհակալություն։ Լյանա ջան, դիտարկում ունեք, թե անցնենք առաջ։ Գիտեք ինչ, այստեղ մի փոքր կուզենամ առադառնալ այդ հարցին, որովհետև այո, կա այդպիսի կարծիք, որ աշակերտը իմն է, աշակերտը քոնն է, աշակերտը այդ դասարանի աշակերտն է, անկախ իր յուրահատկություններից։ Երբ որ մի աշակերտ ֆուտբոլ է սիրում, մյուսը բասկետբոլ, նրանք նույնպես չէ տարբեր են, բայց չգիտես ինչու մենք նրանց չենք տարբերակում, որ սա իմն է, սա քոնն է։ Այո, ես հասկանում եմ, որ դասղեկը կարող է ասել, դրանք իմ երեխաներն են, ի նկատի ունենալով, որ իր դասղեկական դասարանն է, բայց առհասարակ դասարանը, աշակերտը այս դասարանի աշակերտն է եւ այս դպրոցի աշակերտն է, եւ ես այդպիսի տարբերակում այո լսել եմ, գիտեմ, որ կա այդպիսի բան, բայց միանշանակ համաձայն եմ Անիի հետ, այստեղ մենք ոչ թե խնդիր ունենք երեխաներին զատելու, անջատելու, բացառելու, այլ հակառակը ներառելու, եւ այդ գաղափարը բացարձակ ներառականությանը հակասող գաղափար է, որ այդ աշակերտները քոնն են, ոչ, այդ աշակերտներին պետք է ցույց տալ, եւ ցանկացած աշակերտի դպրոցում պետք է ցույց տալ այն աջակցությունը, որի կարիքն ունի եւ որը որ մենք կարող ենք դպրոցում ապահովել։ Ես շատ լավ գիտակցում եմ ու հասկանում, որ բոլոր կարիքները չի, որ կարելի է եւ հնարավոր է դպրոցում բավարարել, եւ դա այդպես չէ ոչ մի տեղ աշխարհում, բայց այն ինչ որ հնարավոր է դպրոցում անել եղած ռեսուրսներով եւ եղած ուժերով, պետք է անել։ Շատ լավ, շնորհակալություն։ Տիկին Գայանը, կարող եք խոսել, հետո Տիկին Հասնիկ, դուք խոսեք, հա, միասնա բարձրախոսը։ Ես ունեմ մի նկատառում, շնորհակալություն։ Ես ունեմ մի նկատառում եւ մի հարց։ Ես չեմ կարողանում գտնել այն օղակը, իհարկե մեր խնդիրն է եւ մենք պետք է յուրաքանչյուր երեխայի հետ աշխատենք ելնելով իր կարիքներից, բայց այստեղ հանրապետությունը ստացվում է, որ մենք մոտավորապես աշխատանք ենք կատարում, հիմա չգիտեմ որքանով է այս լսարանի խնդիրը դա, բայց մասնագիտացված չեն ոչ ուսուցիչները, ոչ նաց վերահսկող կամ ասենք աջակցող առաջնորդող մարդիկ, ու ստացվում է, որ մենք ոչ պրոֆեսիոնալ շատերս, ես կոնկրետ իմ մասին եմ ասում, ոչ պրոֆեսիոնալ աջակցություն ենք ցույց տալիս այդ երեխաներին, ես իբրև փոխտնօրեն եւ բազմամասնագիտական խմբի հետ աշխատող մարդ, ես գտնում եմ, որ մենք ուղղակի հարմարեցնում ենք այնպես, ինչպես 100 տարի առաջ ուսուցիչներն առանց կրթության տարեր էին սովորում, ցածր կրթություն ունենալով տարեր էին սովորեցնում, հիմա մենք մոտավորապես ինչ-որ բան ենք անում, պրոֆեսիոնալները շատ քիչ են հանրապետությունում, եւ
չգիտ, մի քիչ ավելի մի քայլ առաջ է մտել ներառականությունը դպրոց առանց պատրաստվելու։ Նորից եմ ասում, չգիտեմ ինչքանով է այս լսանի խնդիր դա, որ հիմա բարձացնենք, այնուամենայնիվ դա շատ լուրջ խնդիր է։ Գուցե վերապատրաստումներ մենք վերսկսենք, գուցե այն դպրոցները, որոնք մի քանի տարի առաջ են այս գործը ընթացարել եւ իրենք ավելի շատ փորձ ունեն, ինչ որ մի սիստեմ մշակենք, գուցե մեզ հարցնեք, մենք էլ մեր առաջարկություններն անենք։ Ես հիմա լսում եմ շատ ուրախ եւ տեղայնացնում եմ մեր դպրոցի հետ եւ յուրաքանչյուր երեխայի հետ, ով խնդիրներ կարիքներ ունի։ Մենք երկուսից էլ ունենք ուսման առավելություն ունեցող, լավ առաջընթաց ունեցող աշակերտ, որ շատ դժվարությամբ են իրեն հասկանում, խոսքի խնդիր ունի, բայց ինքը առաջ է ուսուցիչներից։ Մենք հիմա ուղղակի չգիտենք, թե այդ երեխային ոնց պետք է օգնենք, այդ տաղանդավոր երեխաներին, եւ մյուս կողմից նաեւ տարբեր խնդիրներ ունեցողներին, զարգացման հապաղում ունեցող եւ այլն եւ այլն։ Այստեղ, քանի որ ես շատ խորությամբ չեմ ուսումնասիրել, ուզեի տերմինը ճշտել, սա իմ նկատառումներ հաջորդը հարցն է։ Աշակերտ, որ ունի զարգացման հապաղումներ եւ կամ հաղորդակցման խնդիրներ, դուք նշեցիք, որ օգտակար կլինի պարուրված ուսուցման ռազմավարությունը, դա սպիրալաձև ուսուցման մասին է խոսքը, թե պարուրված ուրիշ ինչ-որ բան է նշանակում, դա զարգացում ապրող, դրա մասին է խոսքը, թե ինչի մասին է, ես լավ չհասկացա։ Լավ, կարող եմ անդրադառնալ, շնորհակալություն հարցի համար։ Մի քիչ ահունացանք, ես չընկալեցի դա, գուցե ինձնից էր։ Այստեղ երկու բան կուզեմ ասել։ Նախ, այն հարցը, որ բարձրացնում եք, շատ կարևոր է։ Ցավոք, լուծման ձևը ես չգիտեմ, միակ բանը, որ կարող եմ ասել, այո, ձեր նշած փորձի փոխանակումն է։ Այն մասնագետները, որոնք մի քիչ ավելի շուտ են սկսել, կամ այն մասնագետները, որոնք մասնագիտացված աշխատել են, գուցե փորձի փոխանակումը կլինի լավագույն պատասխանը, բայց իմ ուժերից վեր այդ հարցին պատասխանելը, թե ինչպես ապահովել, որ ներառականությունը ճիշտ իրականացվի։ Ինչ վերաբերվում է պարուրված, դա անգլերեն կոչվում է embedded, ինչ է ներկայացնում իրենից, երեխան որևէ մի դասաժամին որոշակի հմտությունների շարք է սովորում։ Օրինակ, ես իմ օրինակը բերեցի կոնկրետ պարագաները եւ անհրաժեշտ առարկաները ունենալու։ Բայց սա, այս նույն process-ը կրկնվում է բոլոր առարկաների ժամանակ, այսինքն մաթեմատիկայի ժամին առաջադրանքը ստացավ, առաջի բանը, որ անելու է, պարագաները դնելու է, հայոց լեզվի ժամին առաջի բանը, որ անելու է, պարագաները դնելու է եւ անհրաժեշտ նյութերը դնելու է, եւ օրինակ հայոց լեզվի ժամին մեր առարկային դաշ վերաբերվող կարող է լինել, բայց եթե երեխան չի անվանում կամ չի խոսում առարկաների մասին, չի խոսում, օրինակ կլինի նրա առաջադրանքը, որ սկզբից անվանի, կամ այդ պարագաների անվանումը գտնի իր թերթիկի վրա, աշխատանքային թերթիկի վրա։ Մաթեմատիկայի ժամին դա կլինի, օրինակ, հաշվել, թե քանի գրիչ ունի, քանի մատիտ ունի։ Այսինքն, մենք որևէ մի հմտություն, որ սովորացնում ենք երեխային, սովորեցնում ենք բոլոր դասաժամերին, բայց ընդհանուր մոտեցմամբ։ Երեխան հասկանում է, առաջադրանքը ստացավ, այ ինքը պիտի անի այս քայլերը։ Հետո արդեն, երբ որ հասնում ենք մի կետի, որտեղ երեխան պարզագույն առաջադրանք է կատարելու, ինքը նույն էտապներն անում է, դնում է իրեն անհրաժեշտ պարագաները, դրանք դասավորում է այնպես, որ իրեն լինեն հասանելի եւ կիրառելի, անթադ չքցի, չվերկենա, չշարժվի, չխանգարի ամբողջ ընթացքը եւ ինքն իրեն էլ չխանգարի, ուշադրությունը չշեղվի։ Հաջորդը, երբ որ նա արդեն պատրաստ է, ասենք, որոշակի պարզագույն առաջադրանք կատարելու, անում է հաջորդ քայլը։ Եվ նորից այդ հաջորդ քայլը ընդանում է բոլոր դասերի ժամանակ։ Այսպես զարգանում են բոլոր այն հմտությունները, որոնք անհրաժեշտ են առաջադրանքը կատարելու համար։ Ես խոսում եմ կոնկրետ այն հապաղումների երեխան դեր և իջ առանձնացնեց ելնելով եւ այն պատճառով, որ մի ինձ կներեք, ես մի վարքյան փորձեմ փոխեք ուզենք կապը, ես էլ դուք ասացիք, ես հիմա հասկացա, որ Ստեփան ես էլ դասանում եմ պարորաձև, անկան առանց գիտակցելու։
Ուրեմն մեր իմ դասան կա մի աշակերտ, մեր դպրոցում ունենք մի աշակերտ, որը հիպերակտիվ աշակերտ է, բայց խելացի հանճարեղ աշակերտ է։ Եվ մեր այդ special education ներառական ուսուցիչը, որը հենց մասնագետ ու սովորել ասացի տարիների վեր, հա, այդ բնակավարում ինքը առաջարկել է, ոչ թե առաջարկել է, մեթոդը հետևյալն է, փոքրիկ հուշաթերթիկ է, որը հանձնված է յուրաքանչյուր ուսուցիչի, որտեղ այդ աշակերտը կկործանի, եւ յուրաքանչյուր դասի հենց այդ աշակերտը գալիս է բոլորիս մոտ, այսպես 5 կետից բաժիններ կա, սեղանի պիտի ունենաս Hayden Jack-ով համակարգիչը, տետրը, գրիչը, քո այդ խաղալիք մաղալիքները պիտի հավաքես 7-րդ դասանի աշակերտ։ Ու այդ թերթիկը բոլորը սպարտավոր են, հենց այդ աշակերտը մտավ դասան, դասը սկսեց առաջ դնել իր սեղանին։ Ու ամենակարևոր պայմանը, որ մեզ տրվել է, որ բոլոր մասնագետներն, ովքեր աշխատում են այդ երեխայի հետ, այդ թերթիկը տան տվել է հենց այդ special education-ի մասնագետը մեր։ Այնպես որ հիմա որ Լիանան ասաց, ես հասկացա, որ հաստատության կիրառում եմ։ Այո։ Լավ, իսկ միջը ընտրեմ, դեկին հասնի, չեմ ուզում հարցը տա, քանի Լիանան այստեղ չի, Գայանեի ձերքն եմ բերել, հա։ Մենակ մի դիտարկում անեմ, ես օրինակ չգիտեմ Հայաստանում մեր մանկավարժական համասանը, պետ համասան ունի հատուկ ֆակուլտետ, ես սկսեցի նրանից, որ մարդիկ հատուկ մասնագիտություն է սա, որ պիտի սովորեն, հասկանում եք։ Սա ոչ թե ես պատմաբան եմ, ես կարող եմ անել այս գործը կողքից, չէ, չի լինի, չի աշխատի։ Լավ, Լիանան էստեղ է, տիկին հասնենք, լսենք ձեզ, կարող եք միասնել բարձրախոս, հետո Գայանեին կլսենք։ Բարի երեկո բոլորի, շնորհակալություն Սեդա ջան այս ընձերված հնարավորության համար։ Ճիշտ ասած, տիկին Գայանեին կանխեց այն ամենը, ինչ ես պատրաստվում էի ասելու, որը ես իրեն հետ համամիտ եմ։ Մի ժողովրդական հետաքրիր խոսք կա, մենք այսպես են ասում, ասում ենք առաջ բակրիշ կեկնենք առել հետո ավտոն, մենք ճիշտ այդ վիճակում ենք ներառական կրթության հետ կապված հայտնված, որովհետև մեզանից յուրաքանչյուրը հենց ինքը կարիք ունի այդ ոլորտում կրթության։ Ճիշտ ասած, արդեն քանի տարի է մեր դպրոցը այդպիսի կրթություն, ներառական կրթությունը իրականացնում։ Այս տարի ես առաջին անգամ մի քանի օր առաջ կզնակում մշակվել էր խոսքի խանգարում ունեցող երեխաների գնահատման ռուբրիկ։ Գիտեք, մենք այնքան կարիք ունենք այդ տեսակ բաների, որովհետև չգիտենք, որ աշակերտին ինչ չափանիշով, լսողության խնդիր ունեցող աշակերտին ինչ չափանիշով գնահատես, խոսքի խանգարումով երեխային ինչ չափանիշներով գնահատես, այնքան ուրախացա, որ կարդացի եւ տեսա, որ այդպիսի բաներ են մշակում։ Ուզում եմ, ես ընդհանրապես դիտարկում եի ուզում անել, որ մենք սոված մարդու նման քաղց ունենք այդ ոլորտում, էլի, որովհետև մանկավարժական հմտությունը բավարար չի այդ ամեն ինչի մեջ խորանալու համար։ Շնորհակալություն Լիանային, շատ հետաքրքիր լավ բաներ ասաց, կարծում եմ պիտի որ բոլորիս օգտակար լինի, ամենակարևորը պիտի մենք մասնագիտական թիմի հետ նույն ուղղությամբ նայենք, չստացվի որ սա իմնա կամ իրանք մտածեն այդ իրանցնա, չէ, այն հմտությունը որ ես մշակում եմ, իրանք էլ պիտի ինձ հետ անեն։ Այս ոլորտում շատ մենք խնդիրներ դեռևս ունենք, ինձ այնց էլ լավ բոլորը գիտեք, շնորհակալություն ամեն դեպքում, որովհետև այն ինչ մենք հիմա մենք լսում ենք, մեզ հետ անում ենք, մեր փորձն է հարստանում։ Շնորհակալ եմ շատ։ Ես ասեմ, որ Լիանան էլի ունի հանդիպում, էլի գործիքներ, ասացի որ գործիքներ եք տանում, լավ կնի տեսաձայնագրությունը եւս մեկ անգամ նայեք, բոլորը գործիքն են, տեսեք, ես էլ գիրառում եմ առանց գիտակցելու, որ սա մի ամբողջ տեսություն է, գործիքա։ Շատ կարևոր, շատ կարևոր։ Շատ լավ, դե կարծում եմ այստեղ հարց չէր, ավելի շատ դիտարկում էր, այսպես Լիանան միջև կլուծի հարցը համակարգչի հետ կապված, տեսնեմ, որ ինքը էստեղ է։ Գայանե Մատացյան, ձեր նա միացում։ Գայանե ջան, լսենք ձեր հարցը, հետո Նարինե Հոլիկյանին կմիացնեմ, հա, բարձախոսը։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ բոլորին, ուրախ եմ տեսնել ինձ շատ բաղերի ընկերներից Լիանային։ Մենք բավականին երկար տարիներ համագործակցել ենք, ուրախ եմ ողջունում եմ քեզ Լիաննա ջան, ասեմ որ այո, մտահոգությունը կիսում եմ տիկին Գայանեի, ուսուցիչները այսօր պատրաստ չեն աշխատելու հատուկ կարիքներով երեխաների հետ։ Պատասխանեմ նաև ձեր հարցին, Սեդա ջան, այո, մանկավարժական համալսարանը ունի հատուկ կրթության բաժին, որտեղ պատրաստվում են հատուկ մանկավարժներ, եւ չաթում հնչեց հարց, որ արդյոք անհրաժեշտություն կա, որպեսզի այդ թիմը գործի դպրոցում։ Այո, անհրաժեշտություն կա, նույնիսկ անհրաժեշտություն կա online-նելու այդ թիմի անդամների թիվը, որպեսզի կարողանան աջակցել ուսուցչին եւ ուսուցչի օգնականների հաստիքում պարտադիր ունենան հատուկ կրթության մասնագետներ, ովքեր կօգնեն հենց այդ ուսուցիչներին գտնելու
աշխատելու են եղանակները, են մոտեցումները, մեթոդները են կիրառումը, որը հենց երեխայի կարիքից կբխի եւ կհարմարեցվի ինչպես արտաքին էկոմիջավայրին, այնպես էլ երեխայի էկոմիջավայրին, ապահովելով նրա ուսումնառությունը։ Օշտված երեխաների համար Տիկինգա Անե մենք բազմիցս էլի առիթներ եղել է, խոսել ենք այդ մասին, նրանք եւս ունեն անհատական ուսուցման պլանի կարիք, նրանց համար եւս պետք է կազմվի հաշվի առնելով նրանց առավելությունները, երբեմն այո, աշակերտները կարող են գերազանցել իրենց գիտելիքներով ուսուցիչներին, նրանց համար կա օշտվածությունը գնահատելու սանդղակ, այդ սանդղակով գնահատվում է, կարիքը ճանաչվում է։ Ինչ վերաբերում է Տիկին Անտոնյանի նկատառմանը, որ կզնակում իրականացվում էր այդպես գնահատման չափորոշչային ինչ-որ սանդղակի որոշում, դա շատ լավ է, բայց դա գործում է վաղուց։ Հանրապետական գնահատման կենտրոնը, հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնը կիրառում է այդ գործիքները, եւ դպրոցական մակարդակի գնահատումից հետո, երբ որ մենք հիմա է անցումը երաստիճանի, այն ժամանակ երկաստիճան գնահատում էր, դպրոցներ գնահատում, հետո ՀՄԿ-ն էր գնահատում, հենց այդ գործիքներով կիրառում էին, ֆունկցիոնալությունը գնահատվում էր, եւ երեխայի ֆունկցիոնալությանը համապատասխան տրվում է բնութագրիչներ եւ աշխատանքի առաջարկներ աշխատանքի կազմակերպման, եւ ԱՕՊ-ը հենց դրա հիման վրա է կազմվում։ Այսինքն, հարգելի ուսուցիչներ, դուք պիտի ցանկանաք համագործակցել բազմամասնագիտական թիմի հետ, դուք պետք է նրանց չստորադասեք ձեզ, դուք պետք է գտնեք, որ այո, բազմամասնագիտական թիմի մեջ շատ հմուտ մանկավարժներ, հոգեբաններ եւ սոցմանկավարժներ են աշխատում, ում կարիքը դուք ունեք, որովհետեւ դուք ասում եք, ճիշտ է, ես ես երեխայի հետ աշխատելու համար հատուկ կրթություն չեմ ստացել, բայց չեք էլ դիմում այդ հատուկ կրթություն ստացած մասնագետների աջակցությանը, եւ երբ նրանք ձեզ տալիս են այդ թերթիկները, որ դուք աշխատեք, եթե արտասահմանում պարտադրված է Սկլյաննան եւ Սեյդան դրսում են աշխատում, եւ այդ մանկավարժները իրենք կիրառում են այդ կետերը, որովհետև պայմանագրի կետ են ստորագրում, որ պարտավոր են ծրագրի յուրաքանչյուր պահանջը իրականացնել երեխայի առավելագույն որակյալ կրթություն տալու համար, մեր մոտ դուք այդ թերթիկը դնում եք կողք։ Երբ ձեզ թեմատիկի ծրագրի պարզեցման հնարավորություն են տալիս, դուք այդ թերթիկը դնում եք կողք, ասում եք, այսքան տարի դասավանդել եմ, հիմա դե ինչքան կարա թող այդքան գրի, չէ։ Իսկ ինչ աստիճանի եք նստել պարզեցրել, քանի ստ եք նստել 5 քայլով պարզեցրած պլան մշակել երեխայի հետ աշխատելու համար, հարգելի մանկավարժներ, եկեք մենք ինքներս նախ մեր մեջ փնտրենք եւ հետո համակարգում տեսնենք, թե որտեղ ենք թերացել։ Այն որ այո, ավելի շուտ մենք անցանք գործի, քան պատրաստ էինք տեխնիկապես, եւ մանկավարժական համայնքը պատրաստ էր իր մեթոդական հանդություններով, միանշանակ այդպես է, բայց կարծում եմ, որ 10 տարի եւ ավելին, մոտ 20 տարին արդեն բավարար ժամանակահատված էր, որպեսզի մենք կարողանայինք վերանայել եւ վերարժեւորել մեր մոտեցումները համընդհանուր ներառականության կրթության պայմաններում բոլորին որակյալ կրթություն տալու համար։ Ուրեմն եկեք յուրաքանչյուրս մի հատ մեր մեջ փնտրենք եւ գտնենք, ինչ ենք մենք անում, որ կարողանանք կայացնել համընդհանուր ներառական կրթությունը, եւ ինչ չեն կարել, որպեսզի կայացնենք համընդհանուր ներառական կրթությունը։ Շնորհակալություն։ Շատ լավ, Լիանա ջան, չգիտեմ, եթե Լիանա ջան ուզում եք դիտարկում, կարող եք, եթե չէ, մեկ երկու հարց ունեք, մեկ ձեր, մեկ գրված հարց։ Եկեք ուղղակի մի փոքր ասեմ, մի փոքրիկ, ես շատ ուրախ եմ, որ լսարանում կան մարդիկ, ում հետ երկար տարիներ համագործակցել եմ, Գանե ջան, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, Նարինեն, որ ձեռք է բարձրացրել հարց տալու, իր հետ եմ երկար աշխատել։ Այո, այստեղ համակարգի խնդիր ունենք, բայց մենք հիմա ունենք իրականություն, որ երեխան դասարանում է։ Այն դպրոցներում, որտեղ կա բազմամասնագիտական թիմ, իհարկե շատ լավ է, որ կարողանան օգնել, որ կարողանան դիմել։ Եվ երբ որ ես խոսում եմ դասարանում համագործակցության մասին, երբ որ ասում եմ աշակերտների համագործակցային մոտեցում, խմբային աշխատանքը կամ թիմային աշխատանքը կարող է շարտարություն ավետ լինել, նույնը կարող եմ ասել մեծերիս մասին։ Երբ որ մենք համագործակցենք աշխատանքի մեջ, այո, եթե ունենք մասնագետ, մասնագետին դիմենք, եթե չունենք մասնագետ, գուցե ասենք, չգիտեմ, աշխարհագրության ուսուցիչը մի մեթոդ է կիրառել, որը աշխատել է, կարելի է դա
վերցնել, փորձել, ներդնել, տեղայնացնել, օգտագործել այլ առարկայի մեջ։ Եթե ունեք կոլեգաներ այլ դպրոցում, որոնք որ որոշակի հաջողությունների են հասնում, նույնպես կարելի է վերցնել, օգտվել, ինչու ոչ փոխանակել։ Կարծում եմ ցանկացած մասնակցության մեջ, իսկ մեր մասնակցության մեջ առավել եւս փորձի փոխանակումը շատ անչափ կարեւոր է։ Գրված հարցը Սեդա ջան, ցավոք ես չեմ տեսնում, եթե ընթերցեք կպատասխանեմ։ Այսպես հա, ձերքն ենք, ձերքը լսենք, հետո գրված հարցը։ Լավ, լավ։ Չեսնել։ Նարինե Հոլիկյան, ձեզ լսենք, կարող եք միացնել բարձախոսը։ Բարև ձեզ։ Ողջունում եմ նախ բոլորիդ, բայց առավել եւս Լիաննային շատ կարոտել եմ։ Ուրախ եմ, որ առիթը եղավ հանդիպելու, շատ վաղուց աշխատում ենք իրար հետ։ Բայց ձերքը բարձացրել էի, որովհետև հարց կար, արդյոք մասնագետ պատրաստում է մանկավարժականը, թե չէ։ Գայանե Մազայցյանն արդեն այդ հարցին պատասխանեց, մանկավարժական համալսարանն ունի այդ հատուկ կրթության բաժինը, որ բոլոր մասնագետներին պատրաստում է, եւ լավ էլ պատրաստում է, լավ փորձի փոխանակում էլ տալիս է ու պրակտիկա էլ անցնում են։ Պարզապես այդ մի բան կա, որ այն եղած բազմամասնագիտական թիմերը որոշ մարդկանց թեթև ձեռքով լուծարվում է դպրոցներից, փոխարենը ուսուցչի օգնականի հաստիքն է գալիս, որոնք շատ դեպքերում աշխատում են 3 տարվա մանկավարժական կրթություն ունեցող մարդիկ, որոնք կներեք, բայց հատուկ կրթությունից շատ հեռու են, կներեք, որ ասում եմ, ոչ մեկին չեմ թերագնահատում, բայց լավ կլինի, որ մեր երեխաներին փորձադարձ չսարքեն ու կայացած բազմամասնագիտական թիմերը տարիների շարունակ դրա հետևանքով լուծարվեցին ու ստանում է այստեղ դուժեց ով միանշանակ երեխան, հատուկ կրթությամբ երեխան, եւ այն շատ տաղանդավոր երեխան, եւ շատ մեղմ ասած յուրահատուկ երեխան, որը որ շատ դեպքերում այո միայն հատուկ մանկաբարժիններ, այո միայն հոգեբանիններ, եւ երբ հիմքը դրվել էր, որ պիտի արվի ինչ որ մի բան, երևի ամեն մեկս պիտի պայքարենք, հա, այս ամեն ինչում պայքար, պայքար։ Մենք սկսել ենք ավելի շուտ, երբ որ ոչ մի բան չկար։ Շատ կարոտում եմ մեր հիվանդանոցային դպրոցը, մեր ԱՕԱ-ն, շատ-շատ կարևորում ենք այն մեր ամեն մի ստեղծած խաղ, մեթոդ, միջոց, գիրառումը, մինչև հիմա ես նույնիսկ իմ աշխատանքն եմ փոխել, էլ ներառական կրթության հատուկ մանկավարժություն, բայց գիրառում եմ, շնորհակալ եմ։ Իսկ եթե փորձի փոխանակման խնդիր կլինի, խնդրեմ, կարող եմ օգնել, ում ինչով կարանամ, հատուկ մանկավարժեմ։ Գրեք մեզ, դուք տեսում եք, որ գրում եք, մենք սկսում ենք բարձրաձայնել եւ բանը ասում։ Եթե նախարարությունը մինչեւ հիմա չի կարողացել հասցնել մարդկանց, որ այսպիսի բան կա, ապա մենք այդ արագ ենք ավելի հասցնում։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ-շատ, Նարինե ջան։ Ես քանի որ խոսք եմ տալիս, խոստովանում, ես այս տերմինոլոգիան ինձ համար, չգիտեմ, մի հատ բարձրագույն մաթեմատիկա է։ Ես կարթում եմ, եթե մեկը կարողանա բացատրել, ինչ է նշանակում ՆԴ, ներառական դասարան։ Ոչ, նախադպրոցական դասերակցությունն է երևի, հա։ Համարա ջան, ի՞նչ նկատի ունեք։ ՆԴ-ին անդրադառնալու եք ՆԴ-ի ոլորտին այդ հարցերին։ Նախադպրոցական, ահա, ՆԴ։ Ահա, ՆԴ-ի, այսինքն Լիաննա, դուք որ ներկայացնում եք մեթոդների զգալի մասը, հնարավոր է կիրառել նախադպրոցական, բնականաբար ճիշտ է։ Հենց այդ էի ուզում ես նշել, որ այո, այս մոտեցումները, որոնք որ ներկայացվում են, հնարավոր է կիրառել եւ նախադպրոցականում, այնտեղ ուղղակի բովանդակային փոփոխություն կլինի, որովհետեւ ես հիմնականում օրինակները բերում եմ առարկայական որոշակի միջավայրի համար, բայց նախադպրոցական կրթության մեջ սա նույնպես կիրառելի է եւ բոլոր այս հարմարությունները, որոնց մասին ես խոսում եմ դասարանի տեսանկյունից, հնարավոր է նաեւ կիրառել, օրինակ նույն այդ պարուրված ուսուցումը, embedded teaching-ը կարելի է գիրառել զուտ, ասենք, հմտությունների մակարդակում երեխաների հետ։ Բոլոր մյուս մոտեցումները շատ հեշտ կարելի է օգտագործել նաև մյուս նախադպրոցական տարիքի երեխաների հետ, այո։
Ես ցավում եմ, որ իմ կապը ոնց որ թե շատ լավ չի։ Լիաննա ջան, հիմա որ խոսում եք, շատ լավ է, այնպես որ ասում եք, կարոթեն բոլոր աստվածներին, որ կապը լավ լինի։ Այն դանից կախված չի։ Այդ ակնհայտ է։ Մի դիտարկում անենք ու ասում ենք առաջ, որ Լիաննան էլի հետաքրքիր բան ունի, ուղղակի այստեղ վերջակետ ենք դնում, ասենք առաջ։ Իսկ ու հիտ ջան, Պարաձևը ինքը ասաց, Լիաննան դա թեմա չեք փոխում է, դուք փոխում եք հմտությունը։ Եվ ես օրինակ բերեցի, ես պարզում եմ, ունեմ առանց գիտակցելու, որ աշակերտը գալիս է եւ ներառականի ուսուցիչը հոգեբանը, լոգոպեդը, ովքեր որ իր հետ աշխատել են, ասում են, այս թերթիկը ամեն անգամ դի աշակերտի սեղանին լինի, որտեղ այդ աշակերտը թափթվածի մեկն է, հա, ենթադրենք։ Մենք իամոտ պետք է զարգացնենք ինքնակազմակերպման հմտությունը։ Այդ դեպքում ես վերև բարձանամ երկինք, իշնեմ ներքև, եթե ներառականի մասնագետն ասեց, որ ինձանից էլ լավ, այսպես հավասար է, ես առաջին անգամ լսում, որ կարելի ստորադասել հոգեբանի լոգոպեդին, չգիտեմ, այդ ինչ թերարժեկության կոմպլեքսներ ունեն մեր ուսուցիչները, մտքովս երբեք չի անցել, չեմ էլ արել այդպիսի բան։ Ուրեմն ես պետք է անեմ։ Ես ուրեմն գիտեմ, որ մեր միստր Ջեկը, որ 6 տարի սովորել է այդ հատուկ ֆակուլտետում, մի բան ուրեմն գիտի։ Այսինքն ոչ թե թեման ենք փոխում, այլ աշակերտը գալիս է եւ այդ հարցը տեսնում Ըստ ինչ-որ մի բան ակնհայտ բար չի եկեք, իսկ ուին ձեռք է բարձացած, ասեք Իսկույն ջան, միացեք բարձրախոսը։ Ես լիովին նախ ողջունում եմ բոլորին, ես լիովին համամիտ եմ ձեզ հետ եւ ընդունում եմ։ Սակայն կա մի պայման, որ ցանկացած դասին, այսօր ենթադրենք Երևանն է մեր դասի թեման, տվյալ երեխայի պարզեցումը պետք է լինի հենց Երևանի շրջանակում։ Ես մի քիչ համաձայն չեմ դրա հետ, որովհետև այդ պահին հնարավոր է, որ շատ ավելի կարևոր հմտություն պետք է սովորի երեխան, ենթադրենք դասին լուր նստելը, 5 րոպե լուր նստելը, կամ ուշադիր լսել ուսուցչի խոսքը գոնե 3 րոպե։ Ես ձեզ հետ համաձայն եմ, ուղղակի ինչպես համապատասխանեցնենք տվյալ դասի հետ այդ կարևոր հմտությունը սովորեցնելը։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Ես այո, ճիշտ եք ասում, կա հմտություն, որ երեխան առանց իմանալու չի կա, ուղղակի չի կարող Երևանի մասին ոչ խոսել, ոչ գրել, եթե ինքը չգիտի որտեղից պիտի վերցնի իր գրիչը, նույնիսկ եթե ինքը գրել գիտի, ինքը չի կարողանալու գրել, որտեղ ինքը չգիտի իր գրիչը որտեղից վերցնի։ Այստեղ մենք ոչ թե թեման, կարող եք թեմայից որոշակիորեն շեղվել, բայց այստեղ մենք ոչ թե թեման ենք շեղվում, թեմայից ենք շեղվում, այլ սովորեցնում ենք այդ թեմային մասնակցելու համար իրեն ինչ է անհրաժեշտ։ Նայեք, Երևանի մասին խոսելուց ես օրինակ ասեմ, հա, խոսում ենք Երևանի թանգարանների մասին կամ գլխավոր մեծ փողոցների մասին եւ այլն եւ այլն։ Որպեսզի երեխան կարողանա թերթիկի վրա նշում կատարել, իրեն գրիչ է հարկավոր, իր թերթիկն է հարկավոր, կանոնն է հարկավոր, որ ինքը կարողանա գծել այդ փողոցը, եթե երեխան չունի այդ պարագաները դասավորելու, կարգավորելու, դրանցից օգտվելու տարբերակ, ինքը չի կարողանալու դասին մասնակցի։ Ինչ ենք անում մենք այսօր մեր Երևանի թեմայի մեջ, այս երեխային սովորեցնում ենք առաջին հերթին դասավորել, կարգավորել իր առարկաները եւ գուցե նաեւ, եթե ունենա ժամանակ եւ բավարար հմտություն, վերցնի կանոնն ու գրիչը ու, չգիտեմ, ինչ որ մի բան շրջանակի մեջ վերցնի, նայած թե ինչ առաջադրանք է իրեն տվել, կամ որևէ ներերություն, որևէ բան գծի, կամ եթե պիտի պատրաստի որևէ բան ասելու, բոլոր իր պարագաներով եւ նյութերով պատրաստի իր խոսքը։ Այստեղ մենք խոսում ենք բոլոր այն հմտությունների համար, որոնք անհրաժեշտ են առաջադրանքը կատարելու համար։ Իսկ եթե մեր երեխան չունի այդ խնդիրը, ինքը դասավորվել է, կարգավորվել է, հնարավոր է պարզ ուղակի տարբերակված ուսուցման միջոցով արդեն ավելի պարզ առաջադրանք իրեն տալ, ոնց որ ասեցի, աշնան թեմայով նկարելու, խոսելու, գրավոր ներկայացնելու, բանավոր ներկայացնելու մասին։ Բայց այստեղ մենք խոսում ենք բոլոր այն հմտությունների մասին, որոնք որ ուղեկցում են երեխային որոշակի առաջադրանքներ կատարելու համար։ Ես մեր վրա բերեմ, մենք էլի խոսում ենք միայն կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաների, բայց սա նաև օգտակար է մյուս երեխաների համար։ Նայեք, ես անձամբ նույնիսկ իմ ընտանիքի համար գնուներ կատարելու համար պիտի ցուցակ գրեմ։ Ես առանց ցուցակի խանութում կորած մարդ եմ։ Եվ կարծում եմ շատերի համար է դա ճշմարիտ։ Նույնը այս երեխայի պարագայում է, երբ որ երեխային ասում ենք այս առաջադրանքը պիտի կատարես, իսկ ինքը
չգիտի ինչպես կատարին, չի կատարել այդ առաջադրանքը ցավոք, որտեղ ինքը չգիտի ինչպես է անել։ Շատ ուրախ եմ, Սեդա ջան, որ կիսվեցիք ձեր փորձով նաև, որ այո, հիշեցման թերթիկներ են ունենում, սա նույնպես այս ռազմավարության մոտեցում է, ունենում են իրենք երեխաները ձայնագրած հեռախոսների մեջ, կամ ասենք եթե օգտվում են որոշակի սարքերից, սարքի մեջ ձայնագրած, թե իրեն առաջադրանքը կատարելու համար ինչեր է պետք։ Սա ընդհանրմենը այս խոսք գնում նրա մասին, որ երբ պիտի պատրաստված լինի առաջադրանքը կատարելու, եթե նա չունի տարական հմտություններ, նույնիսկ առաջադրանքը կատարելու համար անհրաժեշտ պարագաները դասավորելու, նա չի կարող առաջադրանք կատարել։ Հուսամ պատասխանեցի հարցին։ Իսկ ուին գրելը շնորհակալ եմ, ուրեմն կարծում եմ, այո, պարզ էր։ Եկեք ժողով չամանչենք հարցեր տալ, ձել, եկեք կիսատ չթողնենք։ Կա հարց տվեք, մեր կարևոր նպատակն է, որ դուք ընկալ եք։ Ըստ էության բազային նորից գիտելիքներ եք ստանում ներ առականության վերաբերյալ, եւ այսպես պարզ հա ընկալելի, կարծում եմ արդյունավետ կլինի։ Հիմա շարունակեք, խնդրեմ, Լիաննա ջան։ Սրանով կուզեմ ամփոփել ուսուցչի հատվածը, այսինքն ներդրումը, եւ խոսենք ներողություն, եւ խոսենք արդյունքի մասին։ Աշակերտի առաջադրանքը կատարելու ձևը։ Դասարանի պատասխանատուն ուսուցիչն է, եւ ուսուցիչը կարող է թույլ տալ, որ աշակերտը պատասխանի իրեն հարմար ձևերով։ Օրինակ, գրավոր պատասխանի փոխարեն տա բանավոր պատասխան, ցույց տա սովորած գիտելիքները այլ մոտեցումներով։ Եթե մենք խոսում ենք մաթեմատիկայի մասին, որտեղ երեխան պիտի հաշվի կոտորակներ, լիտր, կիլոգրամ, եւ ինքը կարողանում է օրինակ թխվածք թխել, որտեղ այդ բոլոր հմտությունները ներառված են, որովհետեւ ինքը պիտի չափի, ինչու՞ չթույլ տալ երեխային կիրառել իր գիտելիքները մի ոլորտում, որտեղ ինքը ունի բավարար հմտություններ եւ բավարար կարողություն իր գիտեցածը ցույց տալու համար, իր գիտելիքը ցույց տալու համար։ Էլի կանդրադառնամ տարբեր խմբերի, բայց չեմ ուզում խոսենք միայն առանձնահատուկ որոշակի առանձնահատկություններ ունեցող երեխաների մասին, այլ ուզում եմ խոսենք առհասարակ այն երեխաների մասին, որոնց մոտ որևէ մի հմտություն ավելի լավ է զարգացած, քան մյուսը։ Օրինակ, աշակերտը ունի մանր մոտորիկայի խնդիր։ Հիմա դու ուզում ես իրեն իր պատասխանը ստանալ գրավոր։ Դա ոչ թե գիտելիք չունենալու խնդիր է, այլ սա հմտություն չունենալու խնդիր է, եւ երեխան չի կարողանում այնքան արագ գրել, որ լիարժեք տա պատասխանը, կամ այնքան արագ, այնքան լավ գրել, որ կարողանա ներկայացնել մի ամբողջ օրինակ շարադրություն։ Նա կարող է իր պատասխանները թելադրել, կարող է դրանք ներկայացնել բանավոր, եթե կարող է օգտվել օրինակ համակարգչից, կարելի է նրան թույլ տալ օգտվել համակարգչից, բացարձակ չեմ ուզում ասել, որ գրելու հմտությունները կարևոր չեն։ Զուգահեռ երեխային թույլ եք տալիս իր ուժեղ կողմը օգտագործելով պատասխանել, հետ չմնալ, այսպես ասած, դասարանին մասնակցել, ներգրավել, մյուս կողմից էլ որոշակի կարճ առաջադրանքների կամ հավելյալ առաջադրանքների կամ տնային աշխատանքի միջոցով, որտեղ ավելի շատ ժամանակ ունի, թույլ տալ, որպեսզի նա զարգացնի նաև իր գրելու հմտությունները։ Սա օգտակար է նաև ուշադրության խնդիրներ ունեցող աշակերտների համար։ Նայեք, երեխան ով ուշադրության խնդիր ունի, շատ է շեղվում, անընդհատ սխալներ է անելու։ Ինչ է ստացվում, որ երեխան մի ամբողջ օրինակ ժամ է ծախսում որևէ գրավոր արդյունք product ունենալու համար, եւ վերջում այդ product-ում այնքան ջնջում կա, որ թերևս ոչ ինքն է ուզում հանձնի, ոչ էլ ուսուցիչն ուզում է կարդալ։ Ոչ մի սարսափելի բան չկա, որ երեխան այդ product-ը, որտեղ մենք գիտելիք ենք ուզում տեսնել, ստեղծի համակարգչից օգտվելով։ Նորից ասեմ, որ սա հնարավորություն է ուղակի մաքուր վերջնական աշխատանք ստանալու համար, որտեղ սխալներն ուել ավելի հեշտ է համակարգչով։ Երեխան պետք է զարգացնի իր ունակությունները կամ հմտությունները ավելի ճիշտ գրավոր խոսք ունենալու համար, բայց եթե մենք անընդհատ ակցենտը դնենք նրա վրա, որ ինքը դանդաղագրում լավ չի գրում, մաքուր չի գրում, ունենալու ենք մի օր արդյունք, որտեղ երեխան ուղղակի առհասարակ չի ունենալու գրել։ Աշակերտը, ով չի ընկալել որևէ մաթեմատիկական գաղափար,
Zana zana arakaner kareli oktagortsel sira hamar yurahatuk inchvor motetsum petk chi. Sovorakan asenk shpilkaner kareli oktagortsel, kareli oktagortsel phaytikner, matitner, grichner, en inchvor menk unenk zerkhi tak. Եվ թույլ տալ աշակերտին, օրինակ, իր պարզ մաթեմատիկական գործողություններն անել մատիտներով կամ գրիչներով։ Ես հասկանում եմ, որ մի որոշակի մանկարտակում մենք ունենում ենք ծրագիր, որտեղ երեխան պիտի մտովի հաշվի, բայց եթե մենք այն մանկարտակում ենք, որ երեխան դեռ առարկայի պիտի կիրառի, որպեսզի կարողանա հաշվել, ուրեմն թույլ տանք, որ երեխան թեկուզ այդպես, բայց մասնակցի ներգրաված լինի։ Եթե կան անհրաժեշտ աջակցող սարքեր խոսելու, լսելու, կարդալու կամ գրելու համար, եւ այդ սարքերը առկա են, ես չեմ խոսում այն մասին, որ պետք է դրանք ձեռք բերել, այո, եթե հնարավորություն կա, այո, բայց մենք ես գիտեմ, որ դպրոցում ռեսուրսները սահմանափակ են, ուրեմն եթե երեխան ունի եւ կարող է կիրառել, պետք է թույլ տան, իսկ եթե չունի, ուրեմն պետք է կիրառել այն ամենը, ինչ որ հնարավոր է, ինչ որ մենք ունենք ձեռքի տակ։ Ախերնով ունի ուսումնական ուսումնակությունների դժվարություն, օգտակար կլինի օրինակ իմանալ օրվա հստակ դասակցակը, սրա մասին մենք խոսել ենք արդեն, շատ ավելի հեշտ է կազմակերպել օրը, երբ որ հնարավոր է կանխատեսել առաջադրանքների հաջորդականությունը կամ հաջորդ գործունեությունը, քան սյուրպրիզները, որոնք որ տվյալ երեխաների համար շատ դժվար են, ինքը ուղակի կարող է չկենտրոնանալ, ուղակի կարող է դժվարանալ եւ ոչ թե չիմանալ, չկարողանալ մասնակցել գործունեությանը, այլ ուղակի չտրամադրվել, չկենտրոնանալ գործունեությունը կամ որոշակի առաջադրանքը կատարելու վրա։ Ինչպես կարելի է գնահատել աշակերտի սովորելու ընթացքը։ Օրինակ, երեխա եւ այսպիսի երեխաներ ես շատ եմ տեսնում, ովքեր շատ են բացակայում առողջական խնդիրների պատճառով։ Քառորդի վերջում ստացվում է, որ իրան կամ սեմեստրի վերջում, կիսամյակի վերջում ստացվում է, որ այս երեխան ոչ մի աշխատանքի չի մասնակցել, թեստային գրակում գրավոր աշխատանքի չի մասնակցել, եւ այդ պատճառով նու կամ անբավարար է, կամ գիտելիքը չի ստուգվել, այս տարին հատկապես ցույց տվեց, որ մենք ունենք բոլոր հնարավորությունները մասնակցելու online համակարգչային համակարգչի միջոցով եւ համացանցի միջոցով կամ թույլ տալ երեխային աշխատանքը կատարել այն ժամանակ, երբ որ նա վերադառնում է կամ կրկին սկսում է հաճախել դպրոց։ Սա հնարավոր է կազմակերպել, այստեղ էլ դժվարություն չկա, ուղղակի պետք է այս հատվածը հարմարեցնել տվյալ երեխայի կարիքներին։ Աշակերտը ով ունի ուշադրության խնդիր կամ հեշտությամբ է շեղվում, չեմ խոսում միայն ուշադրության պակասի եւ գերակտիվություն ունեցող աշակերտների մասին, խոսում եմ առհասարակ երեխաների մասին, որոնք թեստի եւ գրավոր աշխատանքի ստրեսից էլ են շատ շեղվում, իրենց խանգարում է կողմնակի աղմուկները, այստեղ կարելի է թույլ տալ, որ երեխան հնարավորության դեպքում իհարկե աշխատանքը կատարի մի լուր միջավայրում, օրինակ առանձին սենյակում կամ դասասենյակի մի հատվածում, որը որ կարող եք իր համար զատել, անջատել, որ մի փոքր ավելի ինքը մեկուսացած լինի, էլի կարևոր է, որ սա չդիտվի որպես պատիժ, հա, չհնչի որ լավ, ինձ թվում է խոսնակի մոտ տեխնիկական խնդիր կա, հիմա փորձը ցույց է տալիս, որ ընթացքում ինքը հետ կվերադառնա, հա, մինչև Լիաննայի մոտ կապ վերանվի, ես այստեղ մեկ-երկու հարց տեսա, եկեք առաջադառնանք ժամանակը խնայելու հետ կապված այդ հարցերին, Անի ջան,
կարծես թե ձեր հարցն է աշակերտի հետ կապված, այ ինչի՞ չհնչեցեցի, որովհետև հենց հաջորդը խոսնակը բացատրեց, հա, նմանատիպ մի իրավիճակ եւ բացատրեց ինչն է կարեւոր։ Կարծում ընկալել է, եթե ամեն դեպքում հարցը էլի կմնա, մինչեւ վերջ կարող եք ձեր բարձրացնել, այդտեղ կհնչեցնենք։ Եվ ուսուցիչը ինքնուրույն չի կարող ստուգել, դա արդեն կոռուպցիոն ռիսկեր է առաջացնում, ուսուցիչը պետք է աշխատի բազմամասնական մասնագիտական խմբի հետ եւ որոշեն միասին։ Լեաննա ջան, ցույցում է կապը ձեզ դուրս հանեց եւ ահա բարձախոսը միացեք, կարող եք միացնել արդեն, Լեաննա ջան։ Այո, կապի խնդիր է, ցախոք, ես նույնիսկ չգիտեմ մինչև որտեղ եմ լսելի եղել։ Գուցե այս մի սահիկը նորից սկսեք, եթե դեմ չեք, կամ եթե ժողովրդահարթ կլինի ընթացքում վերջին հատվածն էլ կարծես, որ խոսում եք վերջի պարբերությունը։ Այստեղ տեսողության խնդիր ունեցող երեխաների մասին է, որ այո, եթե երեխան, եթե աշակերտը դժվարանում է եւ իրանույն նորից ստիպում ենք անելու առաջադրանք, որը որտեղ որ ինքը դժվարանում է, իհարկե նա չի կարողանալու այդ առաջադրանքը կատարել։ Ես ճիշտն ասած, եթե հարց կար, բաց թողեցի, խնդրում եմ ինձ հուշեք, եթե չէ, շարունակեմ։ Կարծես չկար։ Գիտեք ինչ, հարցը վերջում նորից կլսենք, քանի որ գիտեմ, որ քիչ մնացել է, ընդհանուր կլսենք վերջում։ Եվ աշակերտն ով ունի վերբալ կամ խոսքային հաղորդակցման խնդիր, նայեք, այստեղ տարբեր խնդիրներ չէ տերմինաբանությամբ ասել, բայց երեխաները կարող են ընտրողական մյուտիզմ ունենալ, չխոսել որևէ մի անձի հետ, խոսել այլ անձի հետ, կարող են ունենալ զուտ հաղորդակցման խնդիր։ Այստեղ մենք ունենք նաև այն խումբը, որտեղ երեխան ոչ մի խնդիր չունի հաղորդակցման, ուղղակի սարսափելի ամաչկոտ է։ Եվ մի մեծից մյուսին կարող է ուղղակի չպատասխանել, չխոսել, ուսուցիչը փոխվի, չհարմարվել, այստեղ տարբեր խնդիրներ կարող են լինել։ Ինչու՞ չցույց տալ, որ այդ երեխան այն ինչ որ տի բանավոր ասեր, գրավոր նշի կամ ցույց տա ճիշտ պատասխանները, կամ եթե դա նկարի միջոցով կամ այլ մի արտիստիկ միջոցով է արտահայտվում, արտահայտվի այդպես։ Այստեղ մենք ավելի շատ հարցը կանգնած է, թե երեխան ինչ գիտի, ինչ գիտելիք ունի, մեզ դա պիտի հետաքրքրի, քան այն ձևը, որով երեխան մեզ ցույց է տալիս այդ գիտելիքը։ Այստեղ նախքան շարունակել է, որ խոստացել եմ պիտի անպայման ցույց տամ, հեսա չգիտեմ, տեսնում եք իմ էկրանը։ Ինչ շատ լավ ծանոթ եք, հա։ Հիմա Սահիկն է, ես հիմա ձեր Սահիկն է երևում։ Հա, մի վարկյան, մի վարկյան, ես նորից ուրեմն կսեմ։ Շատ լավ, ահա, շատ լավ։ Ինձ շատ լավ ծանոթ երեխա, որը ուսումնառության առաջի երկու տարում, այսինքն երբ որ սովորում էր տառեր գրել եւ առհասարակ գրել, գրել է այսպես։ Սրա մասին կարող ենք շատ խոսել եւ չխոսել եւ քննադատել կամ չքննադատել, բայց արդյունքում մենք ունենք երեխա, որը որ իր աշխատանքը կատարում է, կատարում է բավականին լավ և հասնում է արդյունքին։ Մի կողմից ինքը սովորում է, ձեռք է բերում և հմտությունը և գիտելիքը, մյուս կողմից ցույց է տալիս իր գիտելիքը։ Խնդիր ունենք, գուցե ոչ մի խնդիր չունենք, որովհետև ժամանակի ընթացքում սա վերացավ, դարձավ սովորական գրելու, սեղանի մոտ նստելու գրելու process։ Բայց այդ ժամանակ ուսուցչին դա չէր խանգարում, դպրոցում իհարկե այսպես չէր նստում, ուսուցչին դա չէր խանգարում, ծնողին դա չէր խանգարում, երեխան
սովորում են ինչպես իրեն հարմար է։ Ես ասեմ, որ գաղտնիք չի, շատերս կանք, որ սիրում ենք աթոռի վրա ոտքը տակը դրած նստել, սենց կիսաթեքված գրել, կիսապարկած գրել, այդտեղ էլ ոչ մի սարսափելի բան չկա, հարմար է գրել այդպես, ուրեմն պետք է հարմար է գրել այդպես, ուրեմն պետք է գրել այդպես։ Կարևորը մեզ համար արդյունքն է։ Վերջերս, երբ որ պատրաստվում էի մեր այս հանդիպմանը, մի հետաքրքիր հոդված էի կարդում, ու շատ լավ բան տեսա։ Եթե պատրաստ չեք տեսնել ձեր աշակերտի ուժեղ կողմերը, մի շոշափեք նրանց թույլ կողմերը։ Ես հույս ունեմ, որ այսօր մի փոքր կարողացանք սրան մոտենալ։ Այո, բոլոր բացերը միանգամից չեն լրացվում և բոլոր խնդիրների լուծումները միանգամից էլ հնարավոր չի տալ, բայց իրոք հույս ունեմ, որ լավ, Լիաննայի մոտ նորից կապը ընդհատվեց, ուսնենամ հիմա նորից կմիանա։ Լիաննա ջան, նորից վերջի պահը, հույս ունեք, որ… Հույս ունեմ, որ սա օգտակար կլինի ոչ միայն աշակերտների համար, այլև ուսուցիչների համար, առաջին աշակերտների, որովհետև կրթությունը ուղղված է նրանց, բայց նաև ուսուցիչների համար, որտեղ ես շատ լավ եմ գիտակցում, երբ որ մենք ունենք 25-30 հոգանոց դասարան և տարաբնույթ կարիքներ, իհարկե հնարավոր չի ամեն ինչ և միանգամից անել, բայց քայլ առ քայլ հավատացեք, որ քայլ առ քայլ դա հնարավոր է, և ես հույս ունեմ, որ այսօրվա մեր պարզ ու հասկանալի հնարները կիրառելի կլինեն և օգտակար կլինեն։ Շատ լավ, շատ շնորհակալություն, հիմա ես կանջատեմ տեսա ձայնագրությունը ու մեր բոլոր մասնակիցներին հնարավորություն կտամ հարց